Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, միացեք, այսօր մի քիչ եթեր անենք, վաղուց չենք եղել եթերում, վաղուց ձեր հետ չենք զրուցել, ներող եղել եք, որ այսքան ժամանակ չէի մտնում, չէի խոսում, շատ խիստ զբաղված էի. Մերի ջան, բարի երեկո։ Ո՞նց ես։ Լավ, Մերի ջան, լավ, դու ո՞նց ես։ Լավ, մի հատ տեսնեմ, շատ եմ մոտիկ կամերաս հեռու տանեմ, մեր վարկյանը։ Իմ մոտիկ նորմալ է, ես։ Հա, մեր մոտիկ նորմալ է, բայց, ահա, մի քիչ հետ տամսեց, ահա, ինչպես ես, Հարազատ։ Լավ, Մերի ջան, լավ, փառք Աստծո, աշխատանքային օր, հիմա տունը մի փոքր ժամանակ սենց ուղիղ եթեր, բայց իմ կադրը սենց շատ մոտ չնայած, միշտ էլ մոտիկա հայքիդ ա, սենց ինչքան էլ հեռու եմ գնում, էլի սենց դու շատ նորմալ ես, շնորհակալ եմ, հա, ես սենց հիմա կադրը նայում եմ, համ քո դեմքն ա երևում պոլնստյու համիմ, նորմալ ա, հա, հուսով եմ նոր տարի, Սուրբ Ծնունդ, ամեն ինչ նորմալ անցավ և նորմալ անցկացրեցիք ես բոլոր տոները, հանգիստը։ Ինչպես ամեն տարի, Մերի ջան, շատ չեմ խմել, կռիվ չեմ արել, գիշերը չեմ գնացել, տուն չգամ, բան, մի խոսքով, մի քիչ սենց նորմալ էլի։ Հասկանալի եմ։ Դե, այսքան ժամանակ, որ մենք եթեր չենք մտել, արդեն ամսից ավելա, եթեր չենք մտնում, ժողովուրդն էլ գրում է ինչ խաբարա, կարող է բանմանապատահել, Մերի ջան, ոչ ես հուսախաբվել, ոչ ես հիասթափվել, ստիպված են կարճ վիդեոներ դրեցի, որ ես հիասթափվող Մերիս չեմ, ուղղակի ուզում եմ, որ ժողովուրդս իմանա, որ իրոք ահավոր զբաղված եմ, չի ստացվում ամեն անգամ սենց մտնել եթեր, կաշխատեմ, որ գոնե կարճ վիդեոներ, կամ եթե ուշ ժամի էլ մտնեմ, խոսքի YouTube-ում մտնեմ, իդեպ այդ միջան ուզում YouTube-ի նոր էջ բացեմ, որտև են էջը Ռուսաստանում ապացած, էլի խնդիրների առաջականում։ Հենց հիմա մենք նաև հյուր ունենանք Ասեն Հովակյանին, ու մեր եթերը, մեր տեսակետը, վաղուց սպասված մեր տեսակետը, մենք կսկսենք, բայց մինչև Արսենի միանալը դու կարող ես սկսել այն թեմայից, որը որ քեզ շատ հուզելա նոր տարուց առաջ և հիմա, որ այսքան ժամանակ շոշափվել ա, քննարկվել ա, բոլորս մենք մեր թեմաները հիմա խոսելու ենք, քանի որ դու սահմանափակ ժամանակ ունես, դրա համար ես ուզում եմ, որ դու սկսես։ Հասկանալի է, շնորհակալ եմ, Մերի ջան։ Նու նոր տարուց առաջ երևի արդեն հնություն ա, նոր տարից հետո էլ շատ բաներ ա կատարվել, ամենաակտուալ թեման եւ որից ես մի փոքր իսկապես հուզվեցի, դա դրական առումով դա այն ա, որ ցամաքային նավահանգիստը, որը պիտի կառուցվեր Հայաստանում եւ Շիրակի մարզում, դա արդեն իրականություն ա դառնում, սկիզբ արդեն դրված ա, արդեն սկսվել են աշխատանքները։ Արսեն ջան, բարի երեկո։ Ողջույններս, ողջույն։ Ուրեմն աշխատանքները արդեն սկսված են, ցամաքային նավահանգիստը կառուցվելու է, Շիրակը դառնալու է շատ կարևոր մի նահանգ, ինչպես եւ մնացածը, բայց այս խաչմերուկային Ասիա-Եվրոպա ճանապարհի առումով Շիրակը շատ կարևոր տեղ ա լինելու և 7000-ից 8000 նոր աշխատատեղեր են բացվելու։ Դա հենց այնքանակն ա մոտավորապես, որը հիմա Գյումրիում անգործ մարդիկ կան, 7-ից 8000, այդ մարդկանց, եթե սենց մեկից մեկ վերցնենք, պիտի որ բավարարի այդ ջրա նավահանգիստը ցամաքային, որպեսզի գործ ունենա։ Իհարկե շատերը Գյումրիից դեռ գնում են Ռուսաստան աշխատելու, խոփան, ճիշտ է, դա մի փոքր քչացել է, շատերը վերադառնում են, բայց միայն այդ նավահանգիստը արդեն 7-8000 հոգու այն որ ասում աշխատանք կտրամադրի, հլը չհաշված այն բոլոր բիզնեսները, որ նավահանգստի շուրջ լինելու են, ասենք բոլոր այդ մեքենաները, ֆուր
ուժերը, որոնք գալիս են, ապրանքը բերում են այդ նավահանգիստ, այդ վարորդները եւ այլն, պիտի ռեստորան մտնեն, հաց ուտեն, պիտի երբեմն ինչ-որ մի տեղ քնեն, հյուրանոցներ եւ այլն, եւ այլն, սա մեծ բուստ է, մեծ ուժ է լինելու Շիրակի մարզին եւ հատկապես Գյումրին։ Վերևություն, դու ասում ես, որ 7000 աշխատատեղ ունենալու, ну ինֆրաստրուկտուրան, որ դու ասում ես, կաֆե, հյուրանոց, ռեստորան եւ այլն, նրա մեջ չի մտնում այդ 7000-ը, մենակ այդ, հա, այսինքն այն ինֆրաստրուկտուրան, որ դու նշեցիր, այդտեղ ժողովուրդը սենց տենց կարա մտնի աշխատի, իսկ այդ 7000 աշխատատեղը, որ բացվում է, արդյոք մենք ունենք նման ռեսուրս մարկային, այսինքն ուսումն առած, գոնե մի փոքր փորձ անցած, այսինքն աշխատատեղերը ասենք թե բացում ենք, իսկ աշխատող կա, տես դու ասում ես, որ գնում են Ռուսաստան, բայց իրանք Ռուսաստան գնացող վերադարձողները մասամբ շինարարներ են, հա, շինարարություն արեցինք, ավարտեցինք, սպեցիալիստը ի՞նչ։ Մերի ջան, ուրեմն նախագծի մի փոքր տեղյակ եմ, ուրեմն ստեղ նախագիծը շատ online ձևով է արվում, այսինքն նույնիսկ մտածել են աշխատավորների ուսուցման, մասնագետ սարքելու եւ ինչ որ մասայի մեկից մեկ տեղադրելու համար, եթե ինչ որ շինարար է, ասենք ինչ որ ապրանքներ է, քարեր է տեղադրում, սվաղում եւ այլն, շատ հեշտ ձևով կարող են այնպես անել, որ մի ուրիշ աշխատանք լինի, բայց ելի այդ ձեռքի, այն որ ասում է ծանր աշխատանք, բայց մարդը կարողանա շուտ ընտելանա։ Այստեղ որ այդ մայրած այդ աշխատանքային վայրը եւ այդ նավահանգիստը լինելու է բարձր մակարդակով այդ ԶԵՏ պլանավորված, ես չեմ կասկածում, որովհետեւ դրա հիմնադիրը եւ մեծ գծագրողները հոլանդացիք են։ Ու աշխարհում չկա ավելի ջրի առումով ավելի հզոր աստան հոլանդացիք։ Եվ սրանք Դուբայից բռնած այդ բարձր շենքերը, բան որ տեսնում եք, սա սրանց սարկասն է։ Եվ այդ Հոլանդիայի ներդրումը, Հոլանդիայից այդտեղ Շիրակի մարզ շատ մեծ է։ Իհարկե մենք դա չենք տեսնում, որովհետև նախագիծը տրամադրվում է, Հայաստանը սարքում է, պետությունը, բայց կոնտրակտորները, այդ մեծ կամպանիաները, որ դա սարքում են, դա մենակ հայկականը չեն։ Հիմնականում մանավանդ արխիտեկտորները, գծագրողները եւ այդ պլանի հիմքը դնողները հոլանդական մեծ մասնագետներ են։ Հետո ստեղ մի հատ էլ բան կա, որ ուզեի նշեի մեր ջան, ուրեմն Գյումրին ունի օդանավակայան, Հայաստանը ունի շատ մարդ կա, որ չգիտի, որ այդպես բան կա, կամ երբևիցե չի լսել, որ ինչ-որ մեկը Գյումրի թռնի կամ ինչ, ու փոքր կարող է Երևանից Գյումրի, բան այդ օդանավակայանը այդ նավահանգստի հետևանքով մեծանալու է եւ հզորանալու է, ինչի, որովհետեւ վերվում է ապրանքը, հասցվում է նավահանգիստ, միլիոն տոնայի մասին է խոսքը, 1 միլիարդ կիլոգրամ տարեկան բանով ապրանքի մասին է խոսքը, հասկանում ես, դա ահավոր մեծ քանակներ է, ուրեմն բերվելու է, հասցվելու անդեղ, ու այնտեղից 500 միլիոն բնակչություն, ընդհուպ միջև Եվրոպա, սպասարկվելու է հիմնականում օդանավներով, ու այդ օդանավը տես չի, որ Գյումրիից տանելու են Զվարթնոց կամ տանելու են Թբիլիսի, որտեղից թռնում, դա թռնելու է Գյումրի օդանավակայանից, միջազգային օդանավակայան է դառնում, միջազգային օդանավակայան, մեկ, երկրորդը ոչ միայն այդ նավահանգստի ապրանքն է գնում այդտեղ, քանի որ այդտեղ արդեն կա խելքը գլխին օդանավակայան, արևմտյան Հայաստանից, եւ ճանապարհը բացվի, իսկ այդ ճանապարհը բացվելու է, մի մեծ խումբ մարդիկ գալու են այդտեղից թռնեն կամ թռնելու են այդտեղ ու մտնելու են այդտեղ։ Նույնիսկ Սփյուռքի հայերը, ղեր մեծամասնությունը, ով որ արևելյան Հայաստան ա ուզում տեսնի, չի թռնելու Իստանբուլ կամ Անկարան ու այդտեղից գնա, թռնելու են Գյումրի, Գյումրից ավտոբուսներով գնան անին տեսնեն եւ այլն, եւ այլն։ Այսինքն այդ մասը Շիրակի մարզ եւ հիմնականում Գյումրիի տարածքը ահավոր կարեւոր եւ բարենպաստ տարածք եւ բնակավար է դառնում, ու դա ինձ ուրախություն է տալիս, որովհետեւ այս Գյումրին եւ գյումրեցիներին հատուկ մի տեսակ եմ սիրում, դու գիտես, մենք միասին Գյումրի եղել ենք, եւ երբ որ ես Գյումրի եղա, այդ զգացմունքը Գյումրիի վրա ծանր
հենց այդ կենտրոնում էր ծանր մի բան ա նստած, որ պիտի բացվի դա, ասենք գույները, հասկանում ես, ես չեմ կարող սենց բնութագրեմ, բայց այդ ծանրությունը պիտի դուրս գա, ու դա դուրս կգա, երբ որ մարդիկ արդեն աշխատանք ունենան, մի փոքր Գյումրին կարևոր լինի, նորություններով հաճախ Գյումրի լսեն, չնայած հիմա էլ ենք լսում, Հայաստանի այն ամենահզորները, այն ամենաֆիզիկապես ուժեղ սպորտսմենները, բանը սա Գյումրի բոլորը գիտեն, բայց ոչ միայն սպորտի բնագավառում եւ ոչ միայն քյալա ուտելու բնագավառում, այլ բիզնեսի բնագավառում, դպրոցների ինչ որ մասնագիտացված համալսարանների եւ այլն եւ այլն, առումով նույնպես Գյումրին լինելու է կարևոր բնակավայր։ Հայաստանում երկրորդ մեծ քաղաքը, եթե համարենք ակցենտը կամ ինչ որ լեզվաբանական տարբերությունը Երևան Գյումրի, երկու տարբեր, ասեմ, ասում ժողովուրդ, հումորի առումով բանով, այսինքն այդ մարդիկ իրավունք ունեն մինիմալ Երևանցու նման լավ կյանք վարեն, այսինքն այնտեղ ամեն ինչ լինի, այդ քաղաքում պիտի ամեն ինչ լինի, այդ քաղաքը պիտի հզոր լինի, եւ առհասարակ ասեմ, որ հերթով ա գնում, միաժամանակ սենց մեծ չի լինում, ու բոլոր մայրաքաղաքները ցանկացած մարզի, Վանաձորը, այդ Սյունիքի մայրաքաղաք եւ այն, բոլորը պիտի լինեն հզոր։ Ամեն մեկը իր բնակավարով, իր յուրահատկությունով, իր ամեն մեկը ունի իր այս Եվրոպայի առումով, Մերի ջան, ես sense եթե ես համարում եմ Հոլանդիան, մեծ քաղաքներ շատ ունի, բայց եթե մենք մտածում ենք օրինակ ቱրիզմի մասին, մտածում ենք Ամստերդամի մասին, եթե մտածում ենք համաշխարհային դատարան, դե եթե մտածում ենք ինչ որ ասենք տեխնոլոգիական զարգացումներ, բաներ, Վագենինգը, տարբեր տեղեր կան, դեռ չի կարելի բերել ամեն ինչը կենտրոն Երևան, հիմա որ ասես ինչ Հայաստանը մի Երևան, Երևանից դուրս ինչ կա, ու դա պիտի փոխվի։ Այ նույնիսկ ես ասում եմ, որ կառավարության շենքը, ազգային ժողովը նույնիսկ կամ կառավարության պիտի Երևանում չլինի, ինչի պիտի Երևանում լինի, ինչի, օրինակ ասենք, ինչի չի կարա լինի Գողի քաղաքում կամ ինչ որ մի հատ տարածքում, օրինակ եմ ասում, ու այդ տարբերությունը եւ այդ սփռումը պիտի լինի, ու սկիզբը ես արդեն տեսնում եմ փաստորեն Գյումրիում, ու դա ինձ ոգևորում է եւ ես շատ ուրախ եմ։ Դե տես, ուսանողներին հիմա ուզում են դեպի աշտարակի կողմը, չէ՞, ուսանողական քաղաքը ստեղծեն, ապա ձեռ են առնում, ինչ ասես ասում են, բայց չեն հասկանում, որ դա շատ մեծ նշանակություն ունի։ Մեր ջան, ինձ մի վարկանով ներերություն ասում եք։ Նա քարակինը, որ գրսի այդ բոլոր քաղաքները, ամեն մեկը իր ձևով զարգանա, իրոք պետք է ամեն ինչը կենտրոնացնենք Երևանի վրա, հետո մտապետենք բանա, կարմի գծերը 160 դարձնենք, 160,000, որպեսզի մարդիկ չկանգնեն, կանգնելու տեղը լինի։ Այդ ես շատ ճանաչում եմ, Արսեն ջան, նախ բարևներս եղբայր, արդեն ամուսնու կեսա եթերներ չենք անում, հարգելի պատճառներով, գիտես ինչի, զբաղված էի, հա, դուք ձեր եթերները արել եք, հետևում եմ ձեզ, քանի որ երկար ժամանակ չենք եղել եթերում, մեր տեսակետը չենք հայտնել, տարբեր թեմաները եկել ու գնացել, ուստի ես տրամադրում եմ ձեր հայացողությանը, թե ինչ թեմա եք ուզում այստեղ վարդաձայնել, փոփել, Էդվինը խոսեց նավանգստի համար, Մաքսին, դու խնդրեմ եղբայր, ես խոսելու եմ երկու թեմայի մասին, ախ շնորհակալություն եթերի համար, Մերի ջան, ողջույներս ձեզ, խոսելու եմ երկու թեմայի մասին, մեկը խոսելու եմ արտաքին քաղաքականության վերաբերյալ, մյուսը խոսելու եմ Հայաստանում տեղի ունեցող բազմաթիվ պետական կառույցներում բարեփոխումների, այդ թվում նաև օպտիմալացումների վերաբերյալ, հատկապես երկրորդ թեմայի մասով բավականին հետաքրքիր աղմուկ է բարձրացվում, նու էտելու իր օբյեկտը։ Արի դրանից սկսենք, որովհետև հետո Էդվինը կարճ ժամանակ ունի, ժամուկեսում մեզ հետ լինելու, հետո արտաքին քաղաքականության պահով կարող են երկար խոսել, հիմա արի օպտիմալացվում է թեմա։ Ուրեմն ես խնդիրը, օպտիմալացման խնդիրը բաժանել եմ երկու մասի, ունենք հստակ մի իրավիճակ, որ աշխարհը զարգանում է, աշխարհը անցնում է թվայնացման կառավարմանը, թվայնացման ծառայություններին,
ու Հայաստանը անմասն չի կարող մնալ այդ ծառայությունները մեր քաղաքացիների մեր ժողովրդի մատուցելու հանգամանքով պայմանավորված։ Դրա համար Հայաստանի Հանրապետության իշխանությունները անցնում են թվայնացված մոդելին, այսինքն բազմաթիվ գործառույթներ, պետական ծառայություններ, որոնք իրականացվում էին այսպես թղթային տարբերակով, կամ երբեմն այդ թղթային տարբերակները հիմք են հանդիսացել բազմաթիվ դեպքերում կոռուպցիայի, իսկ շատ ավելի շատ դեպքերում խոսվել է բյուրոկրատական քաշքշուկների մասին։ Այսինքն իշխանությունը խնդիր է կոնկրետ իր առջև դրել է խնդիր եւ խնդիրը լուծելու ծրագրեր ու գաղափարներ, բայց խնդիրը ունի նաեւ մեկ այլ կողմ, մասնավորապես քաղաքացիների, ովքեր որ պետական ծառայողներ են ու ծառայություններ են մատուցում մեր հայրենակիցներին, կանգնում են աշխատանքից զրկվելու խնդրի առաջ։ Ու տեսեք ստեղ հիմա ինչ խնդիր եմ իրականում ես տեսնում։ Իրականում մարդիկ օբյեկտիվորեն են խնդիրը բարձրացնում, որովհետև ես այդտեղ որոշակի բաց տեսնում եմ, ես չգիտեմ այդ բացը ոնց կարելի է շտկել, որովհետև երբ որ մարդը ենթադրենք ծառայում է դատարանում կամ ծառայում է զինկոմիսարիատում կամ ծառայում է կադաստրի կոմիտեյում, հա, այդ թվայնացման, հա, այդ նոր մոդելին անցնելու խնդրով պայմանավորված մարդը կամ չունի բավարար այն գիտելիքները, որը որ կարելի էր այդ մարդուն նախապես նախապատրաստել, տալ գիտելիքներ սահմանված ժամկետում, որպեսզի ինքը այդ ծառայությունները մատուցելու պետական որպես ծառայող հնարավորություն ձեռք բերի, իսկ երկրորդ մասը նա է, որ ես կարծում եմ, որ կարելի է քաղաքացիներին իրազեկել մանրամասն ծառայություններից օգտվելու էլեկտրոնային տարբերակների, եղանակների մասին, որպեսզի քաղաքացիները տեղեկացված լինեն, ինչպես կարող են, օրինակ, միասնական տեղեկատվական համակարգով դիմումներ ներկայացնել, դատարանում էլեկտրոնային հայցեր ներկայացնել։ Մենք նաև տեղեկացված ենք, որ դատական համակարգը որոշակի գործառույթներ, մասնավորապես քաղաքացիական գործերով պայմանավորված, առանձնացրել է եւ տրամադրել է նոտարական գրասենյակներին, այսինքն նոտարներին, որոնք որ որոշում կայացնելու եւ մեր քաղաքացիներին այդ պետական որոշումները ներկայացնելու իրավունք են ձեռք բերել կառավարության որոշմամբ, արդարդատության նախարարության որոշմամբ, բարձրագույն դատական խորհրդի որոշմամբ եւ այլն եւ այլն։ Հիմա ի՞նչ խնդիր կա։ Ես ուղղակի մեր քաղաքացիներին հորդորում եմ, խնդրում եմ, որովհետեւ կա դեպքեր, երբ որ քաղաքացիները իրականում տեղեկաց, այսինքն ծառայողները տեղեկացված չեն, քանի որ չունեն բավարար գիտելիքներ, թե ինչ իրազեկեն, երբ որ քաղաքացին մոտենում է իրեն, ասում է, օրինակ, այդ խնդիրը կա, օրինակ, ես ուզում եմ դատական հայց ներկայացնեմ, օրինակ, մեղրի դատարան, որը որ օպտիմալացման շրջանակներում տեղափոխվում է Կապանի առաջնահերթականի ընդհանուր իրավության դատարան, հա, այդ պետական ծառայողը, որը որ աշխատում է դատարանում, ինքը պետք է իրազեկված լինի, որպեսզի քաղաքացին ճիշտ ուղղորդի, քաղաքացին հնարավորությունը տեսնի, որ ինքը խնդիր չունի, ինքը կարող է էլեկտրոնային տարբերակով դիմել դատարանին կամ ծրարի միջոցով, ոստի միջոցով հայցը ներկայացնել դատարան եւ դատարանը իր հայցը քննել սահմանված ժամկետում եւ այստեղ ոչ գնալ գալու խնդիր կա, որպեսի ֆինանսական խնդիր առաջանա քաղաքացու մոտ եւ այլ ուրիշ խնդիրներ։ Ինչ է անում պետական ծառայողը այդ դեպքում, հա, բնականաբար ինքը ինքնաբերաբար ազատվում է աշխատանքից, որովհետև անցնում ենք բոլորովին այլ մոդելի, իր մոտ արդեն առաջանում է հակակրանք, այսինքն հակադրվում է բարեփոխմանը, որովհետև ինքը անմիջապես զրկվում է պետական վարձատվությունից, եւ այդ մարդը ստանում է պետությունից որոշակի աշխատավարձ, իր սոցիալական կարիքները, իր տան եկամուտը ապահովելու, իր ընտանիքը պահելու համար։ Կոնկրետ ասա, դու ուզում ես ասես, որ այն պետական մարմինները, որոնք օպտիմալացման ծրագրերի շնորհիվ մնում են առանց աշխատանք, կարող են սաբոտաժի տեսքով
Ինչոր հակակրանք sense արտա է դե ժողովի մեր տարածեն որպեսի լրիվ ուրիշ գույն տարածում ամենիչին, հա, հասկանում եմ ինչ ես ասում, բայց ստեղ ես գտնում եմ որպես ժողովրդի հետ շփվող մարդ, մոտավորապես պատկերացնելով ժողովրդի գիտելիքները, հա, նաև շատ քաջ տեղյակ լինելով այդ համակարգչային համակարգչային ոնց են աշխատում ներկադրության, որովհետև մեր իրավաբանական գրասենյակը ամեն օր առնվում է դրա հետ, հա, որ անգամ դու ինչ-որ դիմում ներկայացնում ես, զագրուսկա չի գնում, կամ ընդեղ մուտք չեն անում, ոչ մի լիքը խնդիրներ կա, որովհետև սիստեման նոր է ներդրված, ու ես հասկանում եմ, որ կարա լինի նման խնդիրներ, ուստի ես էլ եմ գտնում, որ նման ժողովրդի էսում մոտ է արձագանքում։ Իմ մոտ է։ Ուրեմն ես կարամ ասեմ, որ բանեմ, համամիտ եմ, որ պետք է օպտիմալացում լինի, դատավորների ուսերից պետք է քչացնեն այդ աշխատանքը, կեսը տան նոտարներին, այդ ամեն ինչը հասկանալի է, այդ իրոք հարմար է դառնում, ուղղակի ժողովրդը տեղյակ չի, որ դա ավելի հարմար է, ավելի հեշտ, ավելի արագ է, ժողովրդին ոչ մեկ չի տեղեկացրել, ժողովրդի հետ ոչ մեկ չի աշխատել, բայց շատ լավ աշխատել են բողոքավորները, հասկանում ես, ես որ նայում եմ հիմա ես քանի օրա ինչ ա կատարվում ինտերնետում, ու Արմեն Չիբուխչյանը, որին ես շատ-շատ հարցերում դեմ եմ իրա խոսելու ձևին, ասելու ձևին, խոսքի ինտոնը, բովշմ արհամարանքը, ոչ նորմալ բարերը պետության ղեկավարի նկատմամբ այդ չհարգանքը հասկանում եմ, բայց նա լրագրողա, որը բարձրաձայնում է նույնպես ժողովրդի ձայնը, ու ես ինչքան էլ համաձայն չլինեմ իրա ինչ-որ տոնի կամ ինչ-որ բարերի հետ, ինքը խնդիրներ է բարձրաձայնում, ու մենք ովքեր որ սատարում ենք մեր ղեկավարությանը, ներսից տեսնում ենք ինչ ա կատարվում, հա, ավելի շատ ենք տեսնում, քանի անգամ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարա տեսնի, մենք հասկանում ենք ինչ ա կատարվում, բայց ներողություն, պետք է ժողովրդի հետ աշխատեն, ինչ ա նշանակում օպտիմալացում, դու քրթվում ենք, դատարանը տարում ենք, հետո, բայց ժողովրդը ինչ ա անելու, խոսքի բտխն ինչի մասին ա մտածում։ Ներողություն Մերի ջան, ես միտքս չավարտեցի, շատ քիչ ա մնացել, ես ասեմ ինչ խնդիր ա առաջանում, երբ որ մարդը արդեն զրկվում ա իր աշխատանքից, որ ասեցի հակակրանք ա առաջանում, ինքը տրամադրվում ա, քաղաքացին ուզի թե չուզի, մոտենում ա այդ նույն աշխատակցին նախկին, ով որ ծառայություններ ա մատուցել երկար տարիներ, այսինքն եղել ա իրան, գիտեն, օրինակ բոլորը գիտեն նոտար նովա, դատավոր նովա, կամ չգիտեմ, սոցիալական ծառայության ղեկավար նովա, կամ մեկ այլ կառույցի ղեկավար նովա, հա, այսինքն բոլորը անունով գիտեմ, մոտենում են այդ մարդուն, այդ մարդը արդեն իր մեջ հակակրանք ունենալով տրամադրված, արդեն այդ պրոցեսով պայմանավորված իրավիճակին, այսինքն ինքը դեմ ա, որովհետև ինքը կորցնում ա, արդեն մարդը քաղաքացուն ուղղորդում ա ոչ ճիշտ, տրամադրելով փոփոխությունների դեմ, տրամադրելով փոփոխ, օրինակ ասում ա, դե օրինակ ես ունեմ դատարան հայս ներկայացնեմ, ասում ա, դե դատարանը չկա, օպտիմալացվել ա, պետք ա Գորիս ներկայացնեմ, պետք ա գնաս Գորիս գաս, օրինակ, բայց ինքը կամ չունի գիտելիքը, որ ինքը պետք ա էլեկտրոնային տարբերակով կարա ներկայացնի, ծրարով կարա ներկայացնի, դրա համար կան բազմաթիվ իրավաբաններ, որոնք որ կարան բազմաթիվ ճիշտ խորհուրդներ տան եւ այլն, ինքը արդեն տրամադրված, քաղաքացուն տրամադրումա, իր տրամադրվածությունը փոխանցելով բացասական մոտեցում, փոխանցելով քաղաքացուն, քաղաքացու մոտ ինքնըստինքյան առաջանում է դժգոհություն, դժգոհություն ոչ թե արդեն կոնկրետ փոփոխության դեմ, դժգոհություն բարձրագույն իշխանության դեմ, որովհետև այդ ամենը ներկայացումա, որ այդ փոփոխությունը փոփոխություններն անում Նիկոլ Փաշինյանը, կամ էսիչ նախարարը,
Cam etinch azgai jogovi, etinch hansna jogov, evan, evan. Ինք նա քաղաքացիների տրամադրվածությունը, դեմ տրամադրվածությունը, ալիքը մեծանում է։ Հիմա ես օրինակ ես ոնց էի տենում, նախ առաջին էր կտրուկ, ինք շատ կտրուկ փոփոխություններ, հա, ես չի գո։ Կարելի էր մինչև փոփոխություններ, ես չեմ ասում անցումային դրույթներով իրականացնեին, բայց կարելի էր քաղաքացիներին բազմաթիվ տարբերակներով, այդու նաև հերոստալիքներով իրազեկել, նախ առաջին ինչպես կարող են ծառայություններից օգտվել տվյալ բարեփոխումից հետո, երկրորդը ինչ է իրենից նշանակում այդ բարեփոխումը, արդյոք դա քաղաքացու համար անհրաժեշտ է, թե անհրաժեշտ չէ, եւ որ քաղաքացին հասկանար, որ դա իրականում իր շահերից է բխում, ոչ մի պետական ծառայ չէ կարա սաբոտաժ արել կամ տրամադրել իշխանությունների դեմ, այսինքն ամեն ինչ փորձվում է, ինչ որ արվում է вообще, էլի ամեն ինչը փորձվում է ներկայացվել բացասական առուցվում է ներկայացումը բացասական փոփոխություն արծեր ջան, որովհետև իրանք կարող էին դատարանից մեկ մարդ թողեին քաղաքապետարանում, խոսքի այնտեղ էլ ինչ տապակում, հարկայինից մի մարդ թողեին պետական ինչ որ համակարգում, հա, համայնքապետարանում մի հատ կաբինետ, որպեսի մարդը գնա հարցերը տա, պատասխանները ստանա, եթե ինչ որ մի բան չի հասկանում, իրան այդ ծրագիրը ցույց տային, օգնեին, բացատրեին, այսինքն իրազեկին, էլեմենտար իրազեկին, որ դա ավելի հարմար է, այ մարդ, հարգելի տիկին, հարգելի պարոն, դուք տունը նստած, որ հարկերը մուծելու է, կամ ցենց կամ նենց, հասկանում ես, մարդը պետք է իրազեկին, ու իր գրեսի ինքնաստի բարկացնու, ես ամեն ինչ ինչ որ կատարվեց ինտերնետում, Չիբուխչյանը այնտեղ բարկացած խոսեց, Էդվինը հելավ ճիշտ քննադատեց Չիբուխչյանին, դու հելավ ճիշտ քննադատեցիր Չիբուխչյանին, Չիբուխչյանը իջավ էլ մակարդակի, որ ես մարդուն վիրավորեց, ես էլ մարդուն, որ կյանքում ոչ մեկին վիրավորած չկա, իմեջում էլ ով գրում էր Չիբուխչյանը, թվախվելա Էդվինը, բոլորին նկատողություն էր անում, որ չի կարելի այդպեսի բան, բայց Չիբուխչյանը իջավ էլ մակարդակի, այսինքն լսելով մարդու մասին կարծիք կազմեց, այսինքն ով բռնեց այս ամեն ինչը, խառնեց մեկ մարդ, քաղաքապետը ապեր, այո, երեք տարվեց հարցազրույցներ ա տվել, երեք ա փոխել, հա դու սա գալիս ասում ա ղալատ են անում, որ տենց բան են ասում, բայց ասողը Չիբուխչյանն ա, նորից Չիբուխչյանին բողոքական հարցազրույց ա տալի, էն էլ ամերիկայում նստած լսում ա այդ բողոքները ու բարձրաձայնում ա, հասկանում ես, ես էլ չեմ կարող բռնեմ ոչ մեկին մեղադրել, բացի քաղաքապետից, եթե դու քաղաքապետ ես, ուրեմն դու այդ խնդիրները բարձրաձայնում ես, կառավարության նիստին հանձնում ես, որպեսզի կառավարությունը այդ հարցը լուծի, պիտի դեմ աշխատատեղ կբացի քաղաքապետարան, թե քաղաքապետը կբացի, թե պետությունը կբացի, ինձ դա արդեն չի ուզում, իրանք գլուխներ են, որոնք պետք է այդ հարցը լուծեին, հասկանում ես, եթե սպան չկա, պետք է իրազեկե, որ սպանդը լինելու է, եփա լինելու, մի հատ կոնկրետ, այն որ ասում է ժամ, տեղ, պետք է ասեի մարդը, որ մարդիկ հստակ իմանան, որ իրաց ոչ մեկ չի մոռացել, դա չի նշանակում, դու քաղաքապետ ես, երենես այն քննադատական բաները գել բողոքում ես լրագողին Ամերիկայում, Մերի ջան, ուղղակի Էդվինի համբերությունը ես չհրաշայեցի, ներողություն եմ խնդրում Էդվին ջան, ուղղակի ես մի օբյեկտիվ ճշմարտություն եմ ուզում բարձրաձայնեմ, օգտվելով հնարավորությունից, ես ուզում եմ ուղղակի մեր իշխանություններին խնդրեմ կամ իշխանություններից պահանջեմ, որպիսի որպես քաղաքացի, որպես Սիսիանում բնակվող քաղաքացի, օպտիմալացման շրջանակներում իրականացվող ծրագրերը պետք չի ամբողջովին տեղափոխել Գորիս, կարելի է օրինակ երկու կառույց պահել Սիսիանում, օպտիմալացնել կրկին, ես չեմ ասում չօպտիմալացնել, օրինակ Մերի ջան, ես համաձայն չեմ, որ Սիսիանից կադաստրը տանում են Գորիս, վայն կոմատը տանում են Գորիս, դատարանը տանում են Գորիս, հարկայինը տանում են Գորիս, Էմի հիմնարկը տանում են Գորիս, ինչքա տանում են Գորիս, երկու հիմնարկը Գորիսից բերեն Սիսիան, ասեմ ուղի են տանում Գորիս, որովհետև Սիսիանը համայնքապետ չունի, սատկածա, չէ, դե համայնքապետի խնդիր, մեկ վարկյան, եթե
Haman capitaramum, lăsați voroșmen, vor ha, astăzi inci a ieșit, vor 4-5 km, autobusele merg în lângă alese, toctane, e de inca e pesa voroșmen, urmă ne e pesa, izete da e peși, gori să dezamice la heru, harmarci, cam ciormi, hântir nercam, e vaile, e vaile, e de zer haman capitaramă cât e bafa zaină. Vădă că nu mă vor voroși, e ca acum bătirne, e ca acum ciutilini. Am mai câteva pe ca bine, asta e nici când tine ca. Cultur Merijan, ies mici și parza bane, met masă. Urebe, pe dacă în caruțnere, am mai ca în caruțnerii het, voreve, arunciți un ciune. Pe dacă în caru, orina, bastra gui, data ca în horti caruță, tăvial de cum data rane, hamainki voroșum nerun, cam hamainki cohmiți, կարգադրություններ կամ բաներ չկա, այսինքն համայնքի, որ համայնքի ղեկավարի որոշումները չի կատարում, նույնը հարկային է, ներողություն ասեմ Մերի ջան, ինչև էր չասեմ, հետո նոր նույնը բանը, կադաստրի կոմիտեն, նույնը մյուս կառույցները, որոնք որ թվարկեցի, հա, հիմա այդ կառույցները ինքը իրանք պետական կառույցներ են, ծառայություններ, համայնքային կառույցներ չեն. Մարս պետարանին չեն ենթարկվում, համայնքին չեն ենթարկվում, տեսչական մարմինները ենթարկվում են անմիջապես կառավարությանը առընթեր կամ կառավարությանը կից վարչապետին ենթակա նախարարությունների կամ կոմիտեներին կամ տեսչական մարմիններին. Հիմա այդ որոշումները կայացվում են կառավարության կողմից, ոչ թե համայնքի կողմից, բայց ստեղ կա մի հատ բայց. Համաձայն եմ իմ մտքի հետ, որ համայնքի ղեկավարները կամ ավականիները, որը ավելի խոշոր, ավելի ուժ ունեցող ինստիտուտ է ավականին, կարող են օրակարգ ձևավորել, նախաձեռնել, խնդրի վերաբերյալ ուսումնասիրություններ իրականացնել, խնդիրը օբյեկտիվորեն ներկայացնել կառավարության իրենց վերադասին, տվյալ դեպքում տարածքային կառավարման նախարարության միջոցով, առաջարկություններ ներկայացնել լուծման տարբեր տարբերակներ, այսինքն մի քանի տարբերակներ, ու ըստ այդը կկատարվի ճիշտ որոշումներ. Ես բարձրաձայն որպես քաղաքացի, ես դրա իրավունք ունեմ, ես պաշտոնատար անձ չեմ, ես հարց լուծող անձ չեմ, ի պաշտոնե, ես որպես քաղաքացի իրավունք ունեմ, իմ սահմանադրական իրավունքն է, հարց բարձրաձայն եմ, բայց մեր պետությունում կարծես թե իրերը փոխվել են. Մարդիկ, ովքեր որ իրականում պետք է լինեն հարց բարձրաձայնողներ, իրականում հարց լուծողներ են, բայց մարդիկ, ովքեր որ պետք է հարց լուծեն, դարձել են հարց բարձրաձայնողներ. Դա իմ համար անընդունելի է, եթե մարդը իր տեղում չի, կոմպետենտ չի իր կարգավիճակին, նա պետք է ինքնակամ հեռանա, որովհետև նախ առաջին ինքն է իրեն խայտառակում, նոր հետո իր թե դիտավորյալ, թե չգիտեմ, չիմացության և այլ անգործության, նու անգրագիտության, անգործության արդյունքում վնաս է պատճառում թե տվյալ համայնքին, թե տվյալ համայնքի ժողովրդին։ Դրա համար ես կարծում եմ, պետք է իրերը կոչվեն իրենց անուններով, իրադարձությունները հստակ ամրագրվի, արձանագրվի, թերությունները վերհանվի ու լուծումներ առաջարկվի։ Ամեն ինչին էլ կա լուծում ու էդի պետք է արվի։ Այսինքն դու համարում ես, որ համայնքա պետարանում պետք է նախաձեռնեին, ներկայացնեին, կառավարության նիստին, այդ բողոք կլինի, ինչ կլինի, ինչ ուզում ա թող անունը դնել, ուզում ա թող դնել միջնորդություն ենք ներկայացնում կառավարությանը, գործ անեին, այլ ոչ թե ելնեին, բողոքվեին լրագրողին, որ լրագրողն էլ նման վերնագիր դնել, որ ժողովուրդը խառնվեր իրան։ Իհարկե, համամիտ է, տվյալ դեպքում մեղի համայնքի ղեկավարը պետք է խնդիրը ոչ թե բարձրաձայնել, խնդիրը պետք է լուծեր։ Այո, ես լսում եմ մեղի համայնքապետի Ղալաթենանում էդ չար լեզուները սենսնեց, հպարտ հպարտ դնում եմ իմեջին, որ ժողովրդը լսի, հետո ինձ են ուղարկում թե իր նախորդ, թե դրանից հետո նորից հարցազրույցները, լրիվ երեք տարի մարդիկ ուսեց առնի սաղին իրը, ինչի համար, որտեք ինքը կա, զրոյա, իմ համար ինքը զրոյա, ինքը չար ծանը քաղաքի քաղաքապետարանում ընտրվելա համայնքապետ, ինքը պետք է գիտացել ուրա գնում, ինչ խնդիրներ ունի այդ համայնքը,
Ինչ խնդիրներ պետք է բարձրացնի կառավարության մոտ նիստին, որպեսզի այդ հարցերին լուծում տա, այլ ոչ թե գնա բողոքի բլոգերի, ժուռնալիստի եւ այլն։ Այո, համամիտ եմ Մերի ջան։ Էդվինի կարծիքն էլ է հետաքրքիր այդ մասով։ Շնորհակալ եմ, Գեներ ջան։ Ուրեմն Արսենի հետ համամիտ եմ, երբ որ խոսքը գնում է դատարանի մասին կամ ինչ-որ հարկային, ինչ-որ կառույցի մասին, դա համայնքապետը դրա մասին որոշումներ չի կայացնում։ Դա կայացվում է ցենտրալ կենտրոնական տեղից, իսկ դա Երևանն է, կենտրոնական Երևանն է։ Բայց այդտեղ կա մի բայց, քո հետ եմ համաձայն Մերի ջան, համայնքապետը ունի պարտականություն, որպեսզի համայնքում ամեն ինչը տեղը տեղին լինի։ Երբ որ որոշումներ են կայացվում Երևանից, որ ինչ-որ մեղրիում կառույցներ կամ ինչ-որ շենքեր փակվեն, որը պրոբլեմա առաջացնում, եւ այդ ժողովուրդը արդեն ասել են համայնքապետը տեղյակ է, եւ համայնքապետը ոչ մի բան չի ձեռնարկում, եւ ամենայն ազնվությամբ, բայց բլոգերին զանգել հետո խոսալը դա ձեռնարկել չի պետության կառավարության դիմաց կամ հետ միասին ինչ-որ քայլեր պիտի ձեռնարկեն, որպեսզի այդ հարցին լուծում տան։ Դա ես չեմ կարողացել տեսնել, որ արվել է, այսինքն ես էլ եմ համամիտ, որ այդ մարդը չի արել դա, ու դա շատ ցավալի է։ Ստեղ սենց մի բան էլ կա, իմ եթերի ժամանակ անցած անգամ ասեցի, ինչ-որ մեկը մեղրից կոնկրետ ինձ զանգել էր, ասում էր, բա քպան ինչի չի գալիս, սենց օգնի բանանի փոխի։ Հարցրեցի, դուք ու՞մ եք ձեն տվել, ասեց, ձեն եք տվել հանրապետություն կուսակցությանը եւ համայնքապետը ԿՊ-ից չի։ Հետեւյալ հարցս նա է, որ բա ինչ ես ուզում ԿՊ-ից։ Այո, օրինակ։ Հարցը քաղաքական դաշտը չի, հիմա միած սենց մեղրեցիները ունեն քաղաքապետ, ունեն ավականի ավելի, ասեմ ավելի, ասեցիր ավելի ուժեղ կառույցը։ Այդ ավականին այս հարցերով պիտի զբաղվի։ Որովհետև մեղրիում, ես այլ ձեզ ասեմ, մեղրիում կան պրոբլեմներ, որոնք հիմա աչքի են ընկնում, բարձրացան գնեն, բայց մեղրիում դու գիտեք ինչքան ժամանակ այդ պրոբլեմները կան, ու շատ ավելի շատ պրոբլեմներ։ Այո։ Մեղրիում ապրելը արդեն մի քանի տարի դարձել է ինձ բառացի եմ ասում, մարդ ասում է, անեծք է դառել, որ ես տեղ ապրում եմ։ Մարդիկ ուզում են փախնել ձերից։ Դա ասենք կարող է հիմա այն որ ասում է վերջի այդ կաթիլն է ընկել արդեն բողոք, բայց արդեն երկար տարիներ է սենց անկերներ ջան, որովհետև կառավարում խելքը գլխին չկա։ Իսկ ինչ վերաբերում է դատարկելուն, ես իհարկե գիտեք, որ դեմ եմ այդ ձև տրամադրել եւ իմիտացիա ստեղծել, այն որ ասում է Թաքու, որ յանի կառավարությունը կամ Փաշինյանն անում, բայց այդտեղ մի հատ կարևոր բան կա, որ ես լուրջ կացկացանքներ ունեմ, որ միտումնավոր մեղրին վատ են պահում, որ մարդիկ ծախեն այդ ոսկու գնով, այդ հողերը, ջրի գնով ծախեն գնան, ու այդ առնողները մոտ ապագայում միլիոնատեր եւ միլիարդատերներ դառնան։ Ու ես ձեզ վստահեցնում եմ, իմ կասկածները հենց այնպես չեն, ես ես ուղղությամբ ճիշտ աշխատանքներ եմ հիմա տանում, բայց ես շատ հեռու եմ Հայաստանից, որդորում եմ բոլոր լրագրողներին, ընդհուպ ժիրայրին, որը շատ լավ լրագրող է եւ մխրճված է հիմա այս մեղրի հարցում, եւ Արմեն Չիբուխչյանին, ինչու՞ չէ, եթե նրա այդ նա միշտ ասում է, որ իր այդ կապերը շատ վստահ են, թող որ հետազոտեն։ Ես կասկածներ ունեմ լուրջ, որ ինչ-ինչ մարդիկ կամ կամպանիաներ, նույնիսկ արտ երկրյա կարողա լինի, որ սրա հետևում կանգնած են, որ մեղրիում ամեն ինչ լինի շատ բաց, եւ ինչ որ համայնքապետարանից էլ կարող են ինչ-որ մասնակիցներ լինեն այս խանդախությանը, որպեսզի մարդիկ զզվեն, թողնեն գնալ ու ջրի գնով ծախեն իրանց հողերը, տները գնան, ու ով որ առնում է դա մի 2-3 տարի հետո լինի, ասենք, միլիոնատեր կամ միլիարդատեր։ Իմ համար այդ վերսիան ներկադրությամբ ավելի հավանական է, քան այլ թեորիաները, որոնք առաջ են մղվում։ Այդ որ ես մեղրեցիներին ասացի, ոչ մեկ ձեզ չի կարող մեղադրի, որ դուք դուրս եք եկել մեղրից կամ դուրս եք գալիս, բայց իմացեք, որ ձեր հողը, ձեր տունը մեղրին ոսկու գին ունի մոտ ապագայում։ Այնց որ եթե հնարավորություն կա, մի ծախեք, պահեք դա ձերն է, մանավանդ ջան։ Ես ներողություն եմ խնդրում, որ միտքդ կտրում եմ այդ մասով։
Թույլ տուր գիտես ինչ ասեմ, ես ընդամենը մեկ նախադասություն ասեմ, ես կարծում եմ այդ հորետեսական զրույցը կամ չգիտեմ մոտեցումը, որ մեր մոտ չկա միանշանակ, բայց ընդհանրապես սենց շրջանառվող, ես ասեմ, որ Սյունիքի մարզում ամենալավ բնակվող ժողովուրդը հարուստ ժողովուրդը Մեղրի ժողովուրդն է, դա գիտի ամբողջ Սյունիքը, որովհետև Մեղրին երկար տարիներ եղել է Հայաստանի սնուցող այն զարկերակի անմիջապես առաջնակետում, հա, ելակետային կետում կանգնած համայնք, ու Մեղրիում ամեն ինչը բավականին թանկ է համեմատած մյուս քաղաքների, դա սա հնարավորությունների արդյունքում է այդ ամեն ինչը առաջանում։ Մեղրիում մենակ պետական ծառայություններ չեն, Մեղրիում բազմաթիվ հնարավորություններ կան, Մեղրին հարուստ քաղաք է, համայնք է, Մեղրին ճանաչված է նաև իր քաղցր մրգերով, Մեղրին այսօր բրենդային են, որ ասում է բանին է կանգնած չիրի, չիր պատրաստելու մասով, միրգը չիր պատրաստելու, արտահանում է, տուրիզմը Մեղրիում վատ չի, ու Մեղրին իրականում աշխատող ուժեղ քաղաք է, դից որ չի դատարկում, Մեղրին ավելի շատ լցվում է։ Լկներս էլի Արսեն ջան, Տիգրան Մանուկյան, տեսեք ինչ ա գրում, նախ առաջինը, որ ինչ մտել ենք Տիգրան Մանուկյանը, միայն սենց մունաթ ա գալի մեր վրա, կարծես մենք երեքով ենք ռուսին բերեմացրել մեր երկիր էլի, ու հիմա էլ պետք ա Տիգրանի դեմը պատասխան տանք, տեսեք ինչ ա գրել, ՌԴ-ի սահմանապահը ինչ հիմքով ա խոչընդոտում Մեղրի բնակչի տեղաշարժը, հիմա հարց, Տիգրան Մանուկյան, եթե դուք Մեղրից եք, հա, իսկ դուք ինչ եք կարել, որ ռուսը չխոչընդոտի, մի հատ կարելի ա հարցնել, դուք Հայաստանի Հանրապետության ասենք թե քաղաքացի եք, ասենք թե Մեղրիում եք ապրում, ասենք դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բոլոր իրավունքները ունեցող քաղաքացի, ռուս սահմանապահի դեմ ինչ եք ձեռնարկել, եթե ինքը անօրեն ձեզ խոչընդոտում ա, ձեր տեղաշարժը, ինչ եք արել, զրո, դուք սպասում եք բոլորդ, որ ձեր տեղը գալու են բոլորը, կամ ինչ որ Փաշինյանը նորից հետնելու է իր թիմով, լենականից չէ, հիմա այն Մեղրից քայլելով գա, որ դուք հասկանար, որ դուք դարել եք ազատ քաղաքացի, իրավունք ունեք պաշտպանել ձեր տունը, ձեր տեղը, ձեր իրավունքը, ձեր խոսքը, ձեր միտքը, քանի անգամ բացատրեք, որ դուք հասկանար, մենակ ուննա գալով չի, ռուսը որ հետնում բեսպրիձերշիկությունը անում, մի անգամ հելի միտինգ արել, մեկ դրա դեմ, բայց Մեղրի ջան, իմ իմանալով, չի մնում, Փաշինյանն է մեղավոր, իմ իմանալով Մեղրին, ինչքան ես հիշում եմ, ասենք նույնիսկ սովետի ժամանակներում եղել է այդպիսի անցակետային տեղ, միջև հեղափոխությունը իմիջանում ժամանակը եղել, ես Մեղրիցենից եմ լսել, որ նույնիսկ փաստաթղթով են, ինչ-որ թղթերով են մտել դուրս եկել Մեղրին, այսինքն սա այն բանը չի, որ նոր ինչ-որ բան անտեղ տեղ ունենում, և ռսների ներկաները ընդհանրապես հյուսիսում հարավում Հայաստանի է, Պարսկաստան Հայաստան սահմանը, դուք երևի գիտեք ոնց է արվում դա, Պարսկաստանի սահմանից որ բարձրանում ես Հայաստան, կանգնած են բարսիկները, անցնում ես մեջտեղում ռսներն է, քեզ ստուգում են, բաթողում են, նոր մտնում ես Հայաստան, Հայաստանին են ստուգում, այսինքն ռսների ներկայությունը այնտեղ Լևոնի ստորակ ագրությամբ միջև հիմա կա, գնալ, գալ, առեկտուր, չգիտեմ եսքով, մենքով, ճիշտ է, դա իմ դուրը չի գալիս, ես ասեմ ձեզ, ազնվոր եմ, որ ասեմ, ինչ պետք է համապատասխանեցնեմ, բայց բերեք այս չներկայացնեք, ոնց որ ռուսը որ է գա, երեք բայց Մեղրի ջան, միաժամանակ, կներես էլի, բաթի դա, եթե նախ առաջինը թող չներկայացնի, որ ռուսը նոր ա եկել, կտես ձևեր չթափի, երկրորդներ գրել ա, լուշկի ես եմ երկրի կառավարիչը, դու երկրի համայն մեկ, սահմանադրության մեջ, ամենակարևոր սուբյեկտն
ես, դե արումի ասա, դու ամենակարևոր մարդն ես, եթե դու կուլ ես տալի ռսի բեսպրիծելիությունը, կառավարիչը հանգիստ իր պետությունը ղեկավարում է խոսքի, դու հենի բարձրաձայնի, հենի ռուսին ասա ինչ իրավունքով, մի ոնց ըռնակ է, չէ, կառավարությունը, կարող հենի եթերում, ասի ռուսը մեր բարեկամն է, մենք միշտ իր հետ այս սենց են կրնելու, բայց տակից ուրիշ գործան, հիմա երբ եք սովորելու, որ քաղաքականությունը, դիվանագիտությունը, էդի պետք է գուշակես ինչ ասում քո ղեկավարը, հասկանում ես, պետք է այոր ձերիցը դու քաշես, հասկանում ես քո ղեկավարը ինչ ասում, իր դու ուրեմն սխի ես եմ կառավարիչ, էդ ստրուկի մտածելակերպը, որ ինչ-որ մեկը ձեր տեղը ձեր հարցերը լուծելու է, հանի ձեր ուղեղներից արդեն, հենք արդեն 6 տարի անցել է, չեք բուժվում, ձեր տեղը ամեն ինչ պետք է անեն, անգամ բարձրաձայնել է քաղաքապետը, փոխարեն մի բան ձեռնարկի բերի կառավարության նիստ, Չիբոխչյանին է հարցազրույց տալի, հետո չար լեզուները, որը սա, Մերի ջան, թույլ տվեք, բան մի արեք, մի ճղայնացեք այդ թեմայի վերաբերյալ, թույլ տվեք ես մի հատ կարճ հակիրճ այդ հարցին պատասխանեմ, այդ թեմայի վերաբերյալ բարձրաձայնում են հիմնականում են մարդիկ, ովքեր Մեղրից մի քանի հազար կիլոմետր հեռու են, ես դա հստակ եմ ասում, այնպես չի, որ Մեղրիում ոստիկանություն չկա, ազգային անվտանգության ծառայություն չկա, այլ կառույցներ պետական, որոնք որ զբաղված են Հայաստանի պաշտպանությամբ չկան, ընդհակառակ շատ ավելի շատ կան, որը որ չի եղել, ես չեմ կարել դրանից ավել ասեմ, որը որ չեն եղել այն ժամանակ, ու թող մարդիկ բանից Հռոմի պապից ավելի կաթոլիկ Չերևան հազարավոր կիլոմետրներ Հայաստանից հեռու տաքուկ իրանց կրեսլոներին դիվանների նստած Մեղրեցու կամ Մեղրի կամ Սյունիքի անունը շահարկելով փորձեն քաղաքական դիվիդենդներ շահեն, ինքնակայանան սուտ խոսակցությունների ու սպերի տարածումի արդյունքում, դա չի կարա ընդունվի, որովհետև որևէ եթե նման սպառնալիք վտանգ լիներ, շատ արագ արձագանք էր լինելու իշխանության կողմից նախարարչինը, ուժային կառույցների կողմից, ու ես կխնդրեմ մեր հայրենակիցներին, ցանկացած նման խոճապ առաջացնողին նյութ կամ լուր, անմիջապես բոյկոտեք, արհամարեք, ուշադրություն մի դարձրեք, որովհետև նման բան գոյություն չունի. Հայաստանի Հանրապետության իշխանությունները ուժային մակարդակով, իրավական մակարդակով, տնտեսական մակարդակով լիարժեք տիրապետում են իրավիճակը, ոչ մի խնդիր չկա այդ մասով, ու պեջի, ու երբեմն նաև ասում են, դե Ղարաբաղն էլ ասում են, բան արեց, ինչա, այդքան ֆինանսավորեց, չտվեց, այդ մարդիկ բան ունեն, պակաս ունեն, կամ ցանկություն ունեն իրանց իմացածը, իրանց ցանկություններին, քանի որ չի համապատասխանում, իրանք խոսեն իրանց ցանկությունների մասին, ոչ թե իրանց իմացածի մասին, երկու տարբերակ կա, Ժողովուրդ ջան, հիմա էլ ոչ մեկին չեք կարա խաբեք, 21-րդ դարում տեխնիկական հնարավորություններ են քան մեծա, վարքյանների ընթացքում երկիր մոլորակի X կետից Y կետ, վարկյանների ընթացքում ցանկացած ճշմարիտ ինֆորմացիա տեղ է հասնում, հնենց որ բանը քյանդր բազի մայլեն քյոսայություն անելու ոչ մեկ թող դրանով չզբաղվի, ու այդ ստերն էլ, այդ մեկը միատ միտ կասըմ պճացած հեռախոսի տրամաբանության պիղը բան մրջունը դարդմա պիղ, հետո այդ պիղը դարդմա հրեշ, այդ հրեշը դև բերանից ալավ ահանում, սկսմը սաղին վարելը, տես չի կարալնի Մերի ջան, ուղղակի մեր ժողովրդը պետք է ադեկվատ մոտենան, գաղափարապես գրագետ ձևով մոտենան, բաբշե մեդիա գրագիտությունը, ես կասեմ, որ վերել կա ապրել Հայաստանի Հանրապետությունում, ես չեմ կարա համատեմ 2020-ի թիվը հիմիկվա համար, ու ոչ կանեմ այդ նույն տրամաբանության բարձր մակարդակով ընդունեք ու ճանապարհեք այդ սուտ տեղեկություններ, այդքանը կարա ասեմ, ես չկա այդ նորինված բաների վրա ես չեմ կարող պատասխանել։ Մենակ մի բան կարող եմ ավելացնել, որ իմ լսարանից ժողովուրդ ձեզ խնդրում եմ, ոչ մեկը Արմեն Չիբուխչյանին ստեղ մի պաշտպանեք մեզանից, Արմեն Չիբուխչյանին մենք լսել ենք, լսում ենք, նա լրագրող է, յուրաքանչյուր դեպքում հարգում ենք իր աշխատանքը, այդ չի նշանակում, որ կերանք Արմեն Չիբուխչյանին, բայց
որ Արմեն Չիբուխչյանը մի քիչ այդ սահմանը անցել է, այդ չճտացնել ուղեղները չճտացնի, ինչ որ sense բաներ անի, բայց մոռանալով հանդես ժողովրդի հոգեբանությունը, թե ժողովրդի ինչքան արդեն հոգնել է ամեն ինչից, ու ինչքան լարված է ապրում, ինքը պետք է պատրաստ լիներ, որ իր վրա հարձակում անինել, որտեղ ժողովուրդը արդեն այսեն ուշտա, առավոտի ցիրիկուն լարված է, հանգիստ քուն չունի, ուր մնում է, ինչ որ մեկը պրոստա հարցադրում աներ անգամ, որ մեռին հանձնում է։ Արմեն Չիբուխչյանը մեծ մարդ է, տղամարդ է, ինքը իր տեղը պատասխանատարից, բայց կխնդրեի Արմեն Չիբուխչյանին, որ հաջորդ անգամ էսի մերկու ազնիվ ընկերներին հանկարծ չկպնի, որտեղ երբևիցե իրենց թույլ չեն տվել ոչ մի անպարկեշտ ինչ որ վերաբերմունք կամ անհարգալից ինչ որ բար օգտագործ, ես կարող եմ օգտագործեմ, ես ունեմ այդ լեքսիկոն, իրանք ոչ։ Ուստի ես թույլ չեմ տա, որ որևիցե մեկը իմ ընկերներին ինչ որ վիրավորի, ինչ որ կծի, հա, որտեվ կկծեմ մալը նիպակաժիցի, ինչքան էլ որ հարգեմ Արմեն Չիբուխչյանին, թույլ չեմ տա։ Ասա այդ ինչա։ Մերիջան, Արսեն ջան, եթե թույլ տաք, ես թեման ես sense մի հատ մեր ընկերներից մեկի գրառումով sense ամփոփեմ եւ անցնենք առաջ, որ երկար դեպքում, ասես 2-3 օր ախոսում ենք, չնայած ունիքը շատ կարևոր է։ FNBN-ը, որը իմ ընկերն է, գրմատեսեք, ես չեմ պաշտպանում Չիբուխչյանին, բայց ինքը մեղրի հարցը բարձրացնելով պատճառ է դարձել, որ հիմա բոլորը զբաղված են այդ հարցով։ Չմոռանաք, որ մեղրին ուսումնիքը շատ կարևոր են Հայաստանի ինքնիշխանության համար։ Այսինքն, եթե խոսվում է մեղրի բանի մասին, բարձրացնում է կարևոր է եւ զբաղվում ենք եւ այնտեղ ամեն ինչ լավ լինում, այդ տրամաբանությամբ բերեք հիմա փորձենք մարալիկը փրկենք եւ ուշադրությունը դեպի մարալիկ տանենք եւ կարծում եմ նույն գործելաոճը պիտի արվի, բերեք հայտարարենք, որ մարալիկը դատարկվում։ Ոչ, մարալիկը ներողություն Էդիջան, մարալիկը քաղաքական դիվիդենդներ շահելու, մարալիկի շահարկումը նման դիվիդենդներ ունենալու հնարավորություն չի տալիս, որովհետև մարալիկը խոցելի չի այնպես, ինչպես որ մեղրին են փորձում դարձնել։ Նույնը դա։ Ցավոք, շատ էինք ուզում, Վիգեն ջան, ուզում էինք Հայաստանի Հանրապետությունում գյուղեր, որ մեղրի շատ ապնակչությունը, ոչ դատարան ունի, ոչ հարկային ունի, անգամ համայն կապետարան էլ չկա, բայց բնակչությունը կարա գերազանցի մեղրին, այսինքն այստեղ պետքա մեր պետական մարմինները պետքա շատ ճիշտ մոտեցում ցուցաբերեն, այսինքն նայեն բնակչությանը, հիշում ես արդեն, որ մեր Telegram-ում Սակոն բողոքվում էր, որ ինչի են ընտրությունների ժամանակ լորեցի Սակոն, հիշում ես, ասում ես, խեն մեր քաղաքից տեղափոխեն այնտեղ ընտրությունները, խեն հիմա այնտեղ համայն կապետարանը կազմավորել, հա, ասում ես, բայց այդ ցավը տանեմ, ձեր բնակչությունը նայի, ինձի բնակչությունը նայի, ասում ես, հիմա ես 100 կիլոմետր պետքա գնամ, որ ինչա համայն կապետարան գնամ, ասում ես, բայց ոչինչ որ տարիների վեր այդ մարդիկ են եկել, ոնց որ նրանք ավելի շատ են, ու իրանք են եկել ձեր քաղաք, որպեսի համայն կապետարան իրենց հարցերը լուծեն։ Այսինքն այս տեսակ խնդիրներ կա, իրոք ինդիվիդուալնի մոտեցում է պետք ամեն քաղաքին, ամեն համայնքին, ես ասում եմ, գյուղեր եմ տեսել, որ կարելի է անունը փոխել քաղաք, հասկանում եք, որտեղ ինքը այնքան մեծ է արդեն իր ինֆրաստրուկտուրայով ամեն ինչով, որ ինքը բոլոր հնարավորությունները ունի կոչվելու քաղաք, հասկանում եք, չէ՞, նա գավառը չէ, սիմֆոնիան, որ կա ժայռերի, ոնց է կոչվում, Գեղարդ, օրինակ մտնում ես այդ գյուղ, ինքը գյուղի նման չի երեխեք, ինքը քաղաքի նման է, հասկանում եք, լուրջ եմ ասում, ուրբաթ գյուղ է, ես մի տեսակ զարմացա, ասի ոնց է գյուղը, հա, ուզեմ ասեմ, այս ամեն ինչ իհարկե պետքա փոխվի, ժողովրդս պրոստը համբերություն չունի, ժողովրդս ավելի շատ խոսում է այն մասին, ինչ չի արվել, քան թե այն մասին, ինչ արվում է ու փոփոխվում է, որովհետև այդ փոփոխությունները այնպես են ներկայացնում, որ ժողովրդը սկսում է ընդունել սա որպես քայլ ժողովրդի դեմ, այս է խնդիրը, որտեղ իրազեկող չկա,
Եթե անգամ հարկայինը փակում ես, դու գոնե երկու աշխատող, երկու ծառայող թող համայնքապետարանում մի կաբինետի մեջ, որ ժողովրդին իրազեկեն, սովորեցնեն, ծրագիրա ինչ է, այդ ժողովուրդը քաշի իր հեռախոսի մեջ, օգտվելը սովորի, ձևերը սովորի. Այսինքն այսպես պետք արվի այդ փոփոխությունը, ոչ թե կտրուկ, որպեսզի ժողովուրդը նման վերնագիր կարդա ու հավատա, այս է պատճառը, Երեխեք ջան, իրազեկելը, պետք է ճիշտ իրազեկել։ Լավ, ասենք թեման միացա, փոքր բան ասեմ, օրինակ տեսեք, ես գտնում եմ, որ ամեն մի հարց, եթե բարձրաձայնում ես, անպայման պետք է ճշտես, 100%-անոց դու պետք է ճշտես, որտեղից է ոտքերը գալիս, ով է մեղավոր, ով է պատասխանատու, ու հենց ով է պատասխանատու, հենց դրան հակնես։ Ոչ թե հենց ամեն անգամ Փաշինյան։ Ես որ հենց եմ քնչականին կպնում, քի Փաշինյանին չեմ կպնում։ Որովհետեւ ես գիտեմ, որ քնչականը էլի անկախ է։ Ինքը Փաշինյանի ասելով չի անում, դրա համար էլ իրան եմ կպնում։ Հիմա ժողովուրդ ջան, կոչ եմ անում, եթե դուք ինչ-որ խնդիր տեսնում եք, կպեք հենց հատուկ այն մարմնին, ով որ պատասխանատու է, պահանջատեր եղեք հենց այդ մարմնից, ով որ պատասխանատու է, օրինակ ես, նոր տարում տեղ չթողեցի, որ ես իմ Երևանը չվայելեմ, դե գիտես, Արսեն ջան, առավոտը դու սեգալի իրուր տուն էի գալի, այդքան էլ պատեր էի տալի, բայց հրավտը էլի պոպլանով կայլելով գնում էի, էդ էի դու տեղ երջուս ու տեղ պապեմ։ Ուրեմն, ամբողջ քաղաքը գեղեցկություն, վայելում էի միայն կարգին, մեկ էլ ասեցի, ընկեր ուս ասեցի, արի մի հատ գնանք օպերայի կողմը, որտեղ օպերա չեմ տեսել, էլի զարդարած, Էդվին ջան, սենց գալիս ես, գալիս ես, լուսավորություն, գեղեցկություն, ռեստորան, կաֆե, մեկ էլ այսպես մի հատ սեփ պատ, սկսվում է օպերայի տարածքը, ոչ զարդարած, անգամ լույսն ի՞նչ ա վառած, դու հասկանում ես, այսինքն դու ընդեղ չգիտեմ ախպեր, ես այդպես էլ չգտա մեղավորներին, այսինքն պատասխանատուներին, ով է պատասխանատու, ԿԳՄՍ-ն, այսինքն կրթության նախարարն ա պատասխանատու, որ ոսկե օպերայի շենքը զարդարված չի եղել, շուրջ բոլորը զարդարված չի եղել, քաղաքապետարանը Ավինյանն ա մեղավոր, որ զարդարված չի եղել, թե օպերայի դիրեկցիան խոսքի տնորենն ա մեղավոր, ես այդպես էլ պատասխանը չգտա, դրա համար չեմ էլ չեմ հակել, հասկանում ես, այսինքն գտեք պատասխանատուն, ով ա կոնկրետ, հելեք այդ մարդուն, մեղադրեք, ու դա ճիշտ կլինի, ու դա կլինի, որ մենք հետամուտ ենք, այդ կլինի, որ մենք, այն որ ասում ա խոչորացուցով դրած նայում ենք, ո՞նց են աշխատում, եթե սխալներ կա, ասում ենք, որ ուղեն, բայց եթե ամեն հարցում հելնում են նորից ասում են, այս կառավարությունը, պրոստը սենց գլոբալ տպնում են կառավարությանը, Փաշինյանին, սենց մի հատ գլոբալ արժե զրկում են ամեն արածը, տես չի կարելի, երբևէ դա չեն ընդունի։ Ես քո հետ համաձայն եմ, Մերի ջան, որ պիտի, եթե մեղադրում ես ինչ մեկին, ճիշտ հասեա տիրոջը պիտի մեղադրես, բայց ես պատկերացնում եմ, Մերի ջան, եթե դու չիմանաս ով ա, դա դեռ չի նշանակում, որ չես հենելու բարձրաձայնես, որ օրինակ օպերան մութ էր, ոնց որ հիմա ես անում, ասում ես այմա տեսի վիճակա, չգիտեմ ով ա դրա տերը, բայց տեր կանգնում, բայց ստեղ մի հատ բան կա, տես, դե ես հաճախ եմ տեսնում ու բնազ դա ոնց որ մարդկային, իհարկե կարելի է պրոֆեսիոնալներից ավելի պրոֆեսիոնալ մոտեցում սպասել, բայց հասարակ մարդկանց կողմից, եթե մարդը չգիտի Հայաստանում պրոբլեմը ում մեղքն է կամ ում մոտ պետք է գնա, ավտոմատ գնում է Փաշինյանի մոտ, դե ասենք բնազ դա, ես չեմ մեղադրում, ճիշտ է, կարաս մեղադրես, հիմա դու լավ բացատրեցիր, որ դա ճիշտ չի, բայց բնազ դա, հասկանում ես, անճարություն ինչ-որ բան չասնել Փաշինյան, արի օգնի, ինչ-որ մի տեղ դա հասկանալի է, Ների ջան, մարդկանց մեղադրելու չի, իհարկե բացատրելու է, որ օպերան հազվում է, դե տենց է, ինչ անես, գրել է օպերան հազվում է, դատարկել են օպերան, լավ էր գրած, բայց իհարկե դա իսկապես այսպես է, որ Հայաստանում կան բնակավայրեր, որտեղ հիմնականում սահմանամերձ գյուղերը և բնակավայրներն են, որ ապրելը ահավոր դժվար է, Մերի ջան, ես պատկերացնում եմ Սիսիանի գյուղերից, Արսեն ջան, Սիսիանի գյուղերից ինձ մարդիկ են զանգել ու բացատրում են, ցույց է տալիս է, կամերան միացրած, ասենք
նույնիսկ ցույց է տվել, որ թուրքի դրոշակը դեռ արդեն հերբի ծերեմականացա, ցույց է տվել իրաց ճանապարհները, ցույց է տվել, որ քարուքան դա երեխաները, որ ախր դժվար է, իսկապես բերեք համաձայնենք իրար, որ Հայաստան շատ սահմանում է ներքը, որ ուղղակի ասենք ես որպես Եվրոպայի փափուկ ապրած քաղաքագամը չեմ կարող, այդ մարդիկ ոնց են ապրում, ես զարմանում եմ, ու ասենք գոյատևում են, ասենք աշխատանքով մի կերպ Եվրոպա գնորում են, տարուց տարի ձգում են, ասում են ես տարի էլ գոյատևեցինք, ու դժվար է իսկապես, ու այդ մարդկանց երբ որ նրանք բողոքում են, թեկուզ ասում են Փաշինյան օգնի, ես այդքան ծանր չեմ նայում այդ մարդկանց, որտեղ անճարությունից է, մի տեղ ես ծանր չեմ նայում, ուղղակի ուզում եմ որպեսզի իրոք մասթեատերին ուղեն, որպեսզի այդ հարցը լուծի։ Ես քո մասին մի առաջարկ ունեմ, ես մի առաջարկ ունեմ Էզգին ջան։ Հա, մի առաջարկ ունեմ մեր սահմանամերձ բնակվող մեր հայրենակիցներին, բոլոր գյուղերին։ Մենք գիտենք, որ կառավարություն ունի ծրագիր 16 միլիոն դրամի առաջարկով սահմանամերձ գյուղերում բնակարաններ կառուցելու պետության աջակցության վերաբերյալ։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ ծրագիրը մի քիչ դժվար է տեղի չարժվում, նախարարչինը, որովհետև իրազեկող չկա, նորմալ իրազեկում տեղի չի ունենա։ Այսինքն մարդիկ լսում են, որ կա այդ ձևի բան, բայց չգիտեն էտի ոնց տեխնիկապես ոնց կարելի անել, ոնց կարելի օգտվել, այդ ծրագրի համար ոնց դիմեն եւ այլ եւ այլ։ Ես ուղղակի առաջարկ ու խնդրանք մեր սահմանամերձ բնակավայրերում, գյուղերում բնակվող մեր հայրենակիցներին։ Հարգելիներս, դուք որպես գյուղում սահմանամերձ գյուղի բնակիչներ իրավունք ունեք տուն կառուցելու։ Իրավունք ունեք տուն կառուցելու։ Մարդիկ, ովքեր որ օրինակ ուն 5 հոգի են ընտանիքում, ունի 3 տղա, 3 ժառանգ, ամուսնացրել են, միասին են ապրում, առանձնացրեք, դիմեք պետությանը, գյուղերը սկսեք շենացնելը, դուք սկսեք շենացնելը, որ դուք որ տեսան, որ արդեն դուք շենացնում եք, դրսից արդեն շահագրգռվածություն եք առաջացնելու մյուսների մոտ, որովհետև շենացող գյուղը, զարգացող գյուղը միայն կարա առաջընթաց ապահովի ու ցանկացած, այսինքն այն ծրագրերը, որ սպասում եք, որ պետքա օրինակ քաղաքից գան անեն գյուղում, հա, ասենք այդ ծրագրի շրջան, նի սպասեք, ապրում եք տանը, ախպեր կառուցեք ավելի լավ տուն, ապրեք ավելի լավ տան մեջ, կառավարության գրպանի հաշվին, քիչ եք անում, որովհետև մարդիկ չգիտեն ոնց անեն, որովհետև մարդիկ իրազեկված չեն, որ ոնց անեն։ Ես ուզում եմ միատ ակնարկան, արձագանք եմ հետ քո ասացին, Արսեն ջան, օրինակ իք գյուղում մարդը Ռուսաստանից վերադարձել է իր երեխաներով, կնոջ հետ, հիմնվել է իր պապական գյուղում ու զարգացնում է իր գյուղը, գյուղում կան շատ անապահով ընտանիքներ, որոնք նաև 2-3 զինվոր են տալիս երկրի համար, բայց այդ մարդիկ չեն կարողանում խոսքի օգտվեն այդ ծրագրից, ասեմ ինչու, որովհետև գույություն ունեն տարբեր նշանակության հողեր, հողատարածքներ, ճիշտ է, հիմա տես, քարքարով ոչ արածելու է, ոչ ես իմ ինչ ա, ոչ ես իմ ինչ թանգարանի ինչ որ նշանակություն ունեցող եւ այլն, քարքարով տանտեր հողն է, որ գյուղապետը չի տալիս այս ժողովրդին այն գնով, որ այն ժամանակ արժե, հիմա ահագին թանկացել է, չի փոխում, այսինքն ինքը պետք է, չեմ անում, այդ գյուղապետի, այդ համայնքապետի ինչ պետք անի, նորից պետք է նախաձեռնի, կառավարությանը ներկայացնի, որպեսի կառավարությունը այդ հողի դրույթը փոխի, թե ինչ անի, միատ բացատրեմ։ Կարգ տենց չի, նախ այդ հողերը տրվում է տվյալ համայնքի ավականու որոշումով, մարդը ներկայացնում է իր ծրագիրը, մարդը ներկայացնում է իր այն ամեն ինչը, որ ցանկանում է քանի գրավոր դիմում, դիմում համայնքապետարան, ցանկացած տուն սարքեն, իրանք այդ հողը ուզում են գնեն, համայնքապետարանը չի վաճառում, եղբայր, որտեղ պահում է իր պապաների համար, որոնք հետո կգնեն
Շատ թակ կվաճառեն, հետո կիմանաս ինչ գյուղա ու ոնց է դեր։ Ես ուրեմն առաջարկում եմ այդ դեպքում տվյալ մարդը թող նամակ գրի նախարարչին մարզպետարան, եւ երկրորդը նամակ ուղի դեպի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների զարգացման նախարարություն։ Մենակ մի հատ պատասխան, ուրեմն մարդը չեմ ասի էսի ուրա ուղարկել, ես էլ որ սպասում եմ, որ այս մարդում նորմալ նամակներին կպատասխանեն մեր կառույցները պետական, հա, բայց տես շատ կարևոր տեղ ա ուղարկել, ու ինչ պատասխանա եկել, մարդը բարձրացնելա հողի նշանակման, հա, ինչ նշանակություն ունի այդ հողը, որպեսի գյուղացիները կարողանան այդ հողը գնել կտոր-կտոր, օգտվելով այդ 16 միլիոնից տներ սարքել, բայց տես գյուղապետը ոչ մի, ասում ա, դիմի կառավարությանը, մի հատ ասեմ ինչ ա, էլի բերանս չբացեմ ստեղ, խոստացել եմ ժողովրդիս, որ լեքսիկոնս նորմալ եմ պահելու։ Հիմա տես, պատասխանը եկել շատ բարձր կառույցից, լսի, ի պատասխան չեմ ասի որտեից, ձեր դիմումի հայտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ձեր դիմումում նշված կորցրած գույքի փոխհատուցման ծրագրեր չի իրականացնում, այսինքն սոցիալականը պատասխանել է, հետ էլ ես մարդուն ա պատասխանում, ինչ գույք կորցրած, առնացուն մի քանի նյով, ինչ գույք կորցրած, մարդը նդի ուրիշ հարց է բարձրացնել, դու հասկանում ես ինչքան են մատերի արանքով նայում, որ անգամ մարդու դիմումը չեն կարդում, հերիք չին դեղանգրագիտ համայնքա պետա, հա, մենակ կոռուպցիոներ ա, հերիք չին դեղ ոչ մի նորմալ բան չեն ուսում, ես մարդը հետո սենց գնացել ա, ինչ սոցիալական հարցերու նախարարություն, ինչ կորցրած գույք, հորը սարև, այստեղ են ասում։ Մերի ջան, դրա համար էլ ես կարծում ուրեմն վարչապետն էլ հասկանում, թե ու վստահ եմ, որ ինքը հասկանում, թե խի են իրեն ուղված նամակների թիվը յուրաքանչյուր ամիս շեշտակի բարձրանում, որովհետև այն խնդիրները, որոնք որ պետք է լուծվեն օրենքով սահմանված կարգով օրենքի շրջանակներում, լուծում չգտնելու դեպքում քաղաքացի միանշանակ միակ հույսը ու բանը մնում է վարչապետը, դրա համար դա դառնում արդեն անվստահություն ներքին օղակների կառույցների նկատմամբ, մարդիկ ստիպված նամակները ուղարկում են վարչապետին, ես ասեմ, որ այդ նամակների մի մասը մակագրվում են էլի նույն կառույցներին, որպեսզի դե բնականաբար խնդիրը լուծողը իրանք են, օրենքով սահմանված կարգով պետք է էլի ստանում են նույն արձագանքը, այսինքն սաբոտաժը կարուսելի նման պատտվում է, հասնում է վարչապետին, վարչապետը քաղաքացուց հաստում է, պետական ծառայողից հաստում է, հաստում է վարչապետին, վարչապետը նորից պատասխանատու կառույցներին է հանձնարարականներ տալիս, վարչապետի հանձնարարականները չեն կատարում, եթե ոմանց թվում է, որ դա վարչապետի համար թուլություն է, չարաչար սխալվում են, պարզապես վարչապետը տալիս է հնարավորություն, որպեսզի ինքը ավելի շատ հասկանա մեր պետության պրոբլեմները, մեր պաշտոնատար անձանց գործելա ձևը, ու ես կարծում եմ պրոբլեմները, ասա, Պաշտոնյանների ուղեղների պրոբլեմները, որովհետև կա այդ ձևի բաբշե ժողովրդավար երկրներում, նու բաբշե ժողովրդավարական գաղափարներում կա այն տրամաբանությունը, որ եթե ցանկանում ես դիմացինին ճանաչել, դիմացինը դեք տարբեր ձևեր են ասում, ասում են նաև հնարավորություն տա, որ դիմացինը սխալվի, պետք է թույլ տաս, որպեսի դիմացինը գործի, ոչ թե սահմանափակես նրա գործողությունները, ես կարծում եմ այդ ամեն ինչը պատասխաններ ունենալու է, ու շատ շատ վտանգավոր ոմանց համար ու շատ ցավոտ պատասխաններ ունենալու չի կարա չունենա, այդ մասով էդ կասեմ, սաբոտաժ ահռելի է, ու այդ մասին վարչապետի ինքը արձագանքմա վերջի փաստներ, երբ որ վարչապետը մտավ մի շատ բաներ կառույցներ, որոնք որ կառուցվել են սուբվենցիոն ծրագրերով, մենք տեսանք, որ ես միանշանակ ես գիտեմ, որ ատկատների խոսակցությունները կա, այդ ատկատները էլի արվում է, ենթակապալառու կազմակերպությունները վարվում, X կազմակերպությունը շահում է
X-ը վերցնում է, բայց պայմանագրով ենթակապալարուի է տալիս, այսինքն պա ենթակապալարուի պայմանագիր է անում, որ հետո արդեն այդ ցածր գումարով, որը որ մրցութային արժեքից այդքան ավելի ցածր է, միանշանակ չի կարող այն որակյալ աշխատանք անի, որը որ պետք արվի։ Այդ նախաշիվները այդ մա հաստատվում է, այդ մա քաղաքաշինության կոմիտե, այդ մա հանձնաժողովներ չեն տենում իրանք այդ նախաշիվները, նախագծերը, թե ասենք կախի չխի է 7 բանը, դուշը խի է 72000, այլ 7000 չի օրինակ, իրանք ընդ է ստորագրում են, հաստատում են, դրվում է տենդերը, թե մենակ պատվիրատուներ չեն մեղավոր, թե հանձնաժողովի անդամները, հանձնաժողովի նախագաները, քաղաքաշինության կոմիտեն, բոլոր այն կառույցները, որտեղ որ այդ նախահաշիվները նախագծերը անցնում են հաստատման փուլ։ Այսինքն ինքը համատարած մեջ շղթայա, ցանցա, որը որ պետական մակարդակով վարչապետի թիկունքում, ժողովրդի թիկունքում, ժողովրդի գրպանից յուրացնում են ու դառնում են միլիարդատեր։ Դրա դեմը պետք է առնվի։ Մի հատ էլ թեմա ես առաջարկեմ, եթե դեմ չեք տղաներ, մի հատ շատ կարճ վերլուծություն անենք, էլի։ Հետվին ջան, դեմ չես, ժամանակ ունես։ Իհարկե ոչ։ Այո։ Իհարկե ոչ։ Իհարկե դեմ չեմ, ժամանակ ունեմ, այո։ Օկեյ, բայց միջև այդ թեմային անդրադառնալը ես մի հատ ստեղ օգտատեր ունենք, Պերեբոյի անգել, էլի, անընդհատ նույնը կրկնում է, անընդհատ նույնը գրում է։ Առաքին հերթին պետք է Գարեգին չկաթողիկոսին հերացնել Գրիգոր Լուսավորիչ Սուրբ Գահից, ոնց հասկացա։ Ուրեմն, ինչեր ձեր անուն ազգանունը, Կարեն Սաթյան։ Ուրեմն, Կարեն Սաթյան, ինձանից շատ չափեք Գարեգին Բեյին, բայց հավաստի ասում եմ, ոչ դուք, ոչ ձեր տողմը, ոչ հայ ժողովուրդը չի կարա նրան գահակեցանի, նենց որ վազնեք եք իրանից, ուղղակի մոռացեք իրա մարդին, եթե չեք ընդունում, մի գնացեք եկեղեցի իրա մոտ, ոչ էլ իրանից օրհնություն ստացեք։ Սա պետք է լուծեն միայն եկեղեցականները, այնպես որ վազնեք եք, հերիք այս օհ ու բոհը սարքեք ինտերնետում, որովհետև սա ընդունվելու է, որ Փաշինյանի սատարողներն են այս ամեն ինչը անում։ Ես այս հարցում պասը ու ոչ մեկին խորուր չեմ տա այս հարցում օհ ու բոհ սարքի, որովհետև այս ամեն ինչը Էլիս ամեն մեր արած քայլերի մեջ մեղադրվելու է Նիկոլ Փաշինյանը։ Այնպես որ հանգիստ նստեք։ Ուրեմն գնանք առաջ։ Եթե դեմ չեք քաղաքական բանը արտաքին քաղաքականությունից, հնարավորինս ինչքան կարողանանք խոսենք, Մերի ջան։ Հեսա մի հատ այս հարցը շատ կարճվելու է։ Բանակի ծառայողների հարցով 5000 հոգի քրական հոդվածները վզներին, մեր Սփյուռքի հայությունը չի կարողանում գա Հայաստան, եւ բերեցին նախագիծ, հաստատեցին, որ մուծում է այսքան գումար, ընդհանրապես չի ծառայում, մուծում է դրա կեսը, ծառայում է կեսը, ոչմ։ Ինչ է կարծում ես ամենի մասին, ինչ Ադենը ասում են, որ սա կաշառքն է, այն կաշառքն է, որ գեներալները պետք է ուտեին, հա, քնչականները պետք է ուտեին։ Հիմա դա մտնելու է բյուջե։ Շատերը այդպես են ասում։ Մուկիկը հելավ ասում է, այն գերամուկներ, ով է հելավ ասում է, քաղաքացիությունը վաճառում ես մեր աղբերների վրա, բան, սենսներ։ Այսպես արտահայտություններ արես, դուք ինչ եք մտածում։ Ես կարող եմ իմ գաղափարը ասել։ Եթե թույլ տաք, լավ, Էդվին ջան, դու ասա հետո ես։ Չէ, չէ, խնդրեմ, խնդրեմ։ Ես օրինակ մտածում եմ հետևյալ կեր, ես ոչ միայն այդ օրենքը, ցանկացած օրենք հիմա որը որ ընդունվում է Հայաստանում ու հաստատվում է, արդեն կիրառվում է պրակտիկորեն, ես գիտեք ինչ եմ տեսնում, որ մեր երկրի կառավարիչները, վերինողակները, իրոք Հայաստանի համար սրտացավ են, զբաղված են Հայաստանի Հանրապետությունը շենացնելով, հզորանացնելով։ Այո։ Որովհետև տրամաբանությունը հուշում է, որ մենք այն ամենը, ինչը որ ունեցել ենք նախկինում, ոչ թե բխել են օրենքները, ոչ թե բխել են ժողովրդի ու պետության շահերից, այլ բխել են մի խումբ մարդկանց շահերից ու հենց այդ անօրինականությունները օրինականացնելով
Մարդիկ Հայաստանի Հանրապետությունը հարստահարել են, դարձել են միլիարդատեր, դրա համար էլ Հայաստանը հասցրել են այդ վիճակին։ Ես կողմեմ այդ օրենքին, որովհետև այդ օրենքը հնարավորություն է տալիս նախարարչին Հայաստանի Հանրապետ Հայաստանի ներողություն հային Հայաստանի Հանրապետության քաղաքացի լիարժեք քաղաքացիական պարտք զգալու հնարավորություն, քաղաքացուն։ Եվ երկրորդը, ես հասկացել եմ, որ այդ օրենքով Հայաստանի Հանրապետության ոչ թե եկամուտները, այն ստվերային, Հայաստանի Հանրապետությունում ստվերային գումարը, որը որ կարող էր նաև շրջանառվում էր մի շարք պաշտոնատար անձանց միջոցով ու իրենց համար, այլևս իմաստազրկվել է ու հնարավոր չի դառնա, որովհետև շատ ավելի շատ գումարներ ծախսել են ազատվելու համար, ու այս ամեն ինչը հիմա ինչ-որ ներկայացվել է, շատ չնչին գումարներ են, օրենքով սահմանված կարգով մարդիկ իրավական ճանապարհով իրենց խնդիրները լուծելու համար ու անխոչնդոտ Հայաստանի Հանրապետություն մուտք ու ելք կատարելու համար։ Ես ողջունում եմ, իմ համար ընդունելի այդ օրենքը։ Ասա Էդվինյան։ Հետաքրքիր թեմա, այո, Մերիցյան, մի քիչ ինքը փիլիսոփայական մոտեցում է պահանջում, մի փոքր էկոնոմիկայի առումով ու գումարի եւ այլն, թե ոչ պետք է բախշվի, բայց արեք մի բան էլ ավելացնեմ, որ միջև 18 թվականը, միջև հեղափոխություն Հայաստանում ծառայել է, դա եղել է ծառայել Սերժիկի, Քոչարյանի, Լևոնի հիմնած, Քոչարյանի հիմնած, ասենց ասեմ, մենք ասում ենք Վազգենի հիմնած, բայց այդպես չի եղել, դրանից Վազգենից հետո փոխվել է, դարել է Քոչիկի ու Սերժիկի բանակը, որտեղ ուղղակի տիրել է անարխիան, և եթե քո երեխան գնում էր բանակ, ինքը կարար հետ չգար, ու այդ շանսը մեծ էր, կամ հետ գար, ասենք վնասված, կամ լրբացած, լրբացած և այլն և այլն։ Շուշիի բանտում պատմությունները շատ լավ տեղյակ են, ինչ ա եղել նրանք, ովքեր Արցախում են ծառայել և այլն։ Իմ ավելացնելու մասը սրանում է, որ բոլոր նրանք ճիշտ կլինի, որ բոլոր նրանք, ովքեր միջև 18 թվականը լքել են Հայաստանը, հոսքի գրումա երիտասարդների մասին, համվեն այդ ցուցակներից, որտեղ նրանք պարտադրվում են, որ ինչ-որ գումար մուծեն կամ պարտադիր գան ծառայեն, թե արդեն երկար ժամանակ անցել։ Ասենք 30 տարեկան մարդ արդեն 12 տարի առաջ ծնողները հանել են կամ ինչ-որ բան, հիմա պետք է նա ծառայի եւ այլն եւ այլն դրսից։ Դա պիտի համվի։ Միջև 18 թվականը Հայաստանի բանակում ծառայել է, եղել է, ճիշտ է, մարդիկ արել են շատերը հայրենիքի համար, բայց դա չի եղել բանակում ծառայել, դա եղել է Սերժիկի, Քոչի, Տուշոնկի ցեխում աշխատել ծերի։ Նենց որ սա սենց։ Ինչ վերաբերվում է այն մասին, որ ինչ-որ հարուստները կարող են գումար մուծեն և իրաց երեխան չծառայի, իհարկե այդ միտքը ինքը շատ ծուռ է, շատ ոչ հաճելի միտք է, բայց փաստերը և պատմությունը, հայոց պատմությունը անցած 20-25 տարվա, եթե մենք վերլուծում ենք, հասկանում ենք, որ դա այդքան էլ վատ միտք չի, միայն և միայն այն դեպքում, եթե այդ գումարը, որ նրանք տալիս են, գնա ոչ թե հայ բյուջե, այլ գնա այն զինծառայողներին, ովքեր գնում են ծառայելու։ Այո, նրանք ինչ վատ կլինի, եթե մեկը չի ուզում ծառայել, այդ գումարը ունի, և մեկը չի կարող գումարը տալ կամ ուզում է գնա ծառայել, այդ գումարը գնա այդ մարդին։ Ասենք ինքը, ես այդպես մարդ կա ճանաչում եմ, մայր, որդի, չունեն, որ հայր չունի, քույր եղբայրը չունի, այսինքն երկուսով են, սաղ մոլորակի վրա, հարազատ բարեկամը չունեն, մայրը մենակ տունն է, եկամուտը չունեն, տղան ծառայում է, նաև այս մայրը ոնց պետք է ապրի, հլա մի քիչ էլ որ հիվանդ մի բան դրեն, դեռ խայտառակ վիճակ, այդ տղան որ գնացել է ծառայում, այդ գումարը տվեք այդ տղային, ամսական մուծեք։ Ես կարծում եմ Հայաստանի բանակում ծառայող երիտասարդ լինի, մի քիչ տարեկով լինի, ամենալավ աշխատավարձը դրիստանա։ Այդ ձերի ծառայելը, պաշտպանականություն ծառայելը հայրենիքին, էլի ծառայում են հայրենիքին, էլի ծառայում են ամրությանը, բայց ինչ պարտադիր է ձերի լինի, ինչի պետք է ձերի լինի։ Եթե
Ca atenți bani, vor marti gumara ta na azatven, în cartikul de gumara piti gena țara iofta. E episod care le-a asel vor informite ciști vor harusti tăhenci țara iofta, vei zic gumara na parta vor mata entahaneli, vor fi țara iofta, entahaneli, vor fi samanul. Edwin Jan, asem iese lim cartică. Հիմա տես 5000 հոգի քրեական գործեր իրանց վրա չեն կարողանում գան Հայաստան, վայելեն իրենց երկիրը, իրենց հայրենիքը, բայց շատերն են, գիտես, լքել երկիրը Սերժի կամ Քոչարյանի պատճառով, բայց իրանց երեխեքը եկել են, իրենց պարտքը տվել են, իրանց երկրին նորից գնացել են, ասենք թե այդքան հավատ չեն ունեցել 5000 հոգին, չեն եկել, չեն ծառայել, հիմա ուզում են գան իրենց երկիրը վայելել։ Հիմա տես, եթե իրենք պատճառաբանում են, որ պատճառը եղել է Սերժն ու Քոչը, ապա պետությունը այս օրենքով, այս նախաձեռնությունով իրենց հնարավորություն է տալի, որպեսզի իրենք գան նորմալ բանակում, նորմալ ծառայեն։ Հասկանում ես, չէ՞, ինչի մասին եմ խոսում։ Եթե հիմա իրանք ասում են, որ հների պատճառով մենք լքել ենք երկիրը, դրա համար մեր տղաները չեն ծառայել, հիմա դուք ունեք նման հնարավորություն գալ և ծառայել, և այդ քրեական գործերը ձեր վրա մաքրել։ Եթե դուք չեք ուզում ծառայել ինչ-ինչ պատճառներով, ընտանիք, քեսեն և այլն, բայց ուզում եք մուտք ու ելք անեք ձեր երկիր վայելել ձեր երկիրը, խնդրեմ, ուրեմն մուծեք, որպեսզի ուրիշ մարդիկ, ուրիշ տղաներ, ձեր փոխարեն լավ վարձատրվեն, որպեսի հայրենիքի սահմանը պահեն։ Ես գտնում եմ, որ այս նախաձեռնությունը շատ լավ հնարավորություն է կոռուպցիան կանխելու, այսինքն եթե պետությունը նման օրենք չընդունի, հաստատ մի հատ վայնի կամ այնտեղ ռազմական ոստիկանային չէ, ինչ-որ ծուղակներ կգտնի, փողով այդ տղու հարցերը կամ էլ մի տղու հարցերը հաստատ կլուծեն։ Նայ հարցին այս օրենքը կանխում է այդ կոռուպցիան, երկրորդը այս օրենքը թույլ է տալիս, որպեսի դու գաս տարբեր ձևերա քեզ տալիս, որպեսի դու գաս քո պարտքը քո երկրին տաս, երրորդը ես դեմ եմ այն խոսակցություններին, որ ես ինչ հա թողներեն, ես ինչ փողեր եմ վերցնում, դու սա գալիս հարուստի տղեն կարաչ ծառայի, աղքատի տղեն չի կարաչ ծառայի, որտեղ փող չունի։ Ժողովուրդ ջան, ծեփենենց այն մարդիկ, որոնք չեն ուզում ծառայել, իրանք իրանց երեխեքին հանում են երկրից, հանում տանում են, հետո 27-ը անցնում է, հետ են ուզում բերել, այսինքն սենց թե նենց այս երևույթը կա, ծնողները, որ իրանց տղերքին սենց պաշտում են, բան չունեմ ասելու, իրանց երեխեքն են, իրանց բալեքն են պաշտում են, բայց մենք սրա դեմը չենք կարող առնել, եթե նման օրենք չընդունենք, որտեղ մինչև այս օր բանակում ամեն հարմարություն, ամեն ինչ ստեղծված է, մինչև այս օր իրանց երեխեքին հանում են, ուստի ես գտնում եմ, որ ճիշտ են արել, որ այս օրենքը բերել են։ Եթե դու այդքան հնարավորություն ունես ուրիշ երկրում, ուրիշ պետությունում վարկեր վերցնես, մեքենաներ առնես, տներ ձևակերպես, կարաս նույն ձևի ձևակերպես վարկ, բերես մուտես քո պետությանը, որ ինչ-որ այլ զինվոր լավ վարձատրվի ու սահմանը քո տեղը պահի։ Ես գտնում եմ, որ շատ ճիշտ նախաձեռնություններ ու ինչ անուն էլ որ դնեն այս նախաձեռնությանը, ես սխալ եմ համարում, որովհետև ուրիշ հնար չկա, այդ ինչը։ Մերի ջան, երկրորդ մասով պետ համաձայն են, ասենք են գումարը, ասեցի ինչ պայմանավեր համաձայն, որ այդ գումարը գնա ծառայելն է, որ գնա այդ բյուջե գնա ինչ-որ մի հատ չէ պետք գնան, բայց առաջին մասով նրանք, ովքեր 18 թվականից առաջ դուրս են եկել, հիմա պրակտիկ նայենք, էլի ասենք ստեղ կա անձնավորություն 32 տարեկան, ունի կին, երկու հատ երեխա, բայց նա օրինակ ասենք 20000 եվրո չունի այդ մարդը, որ տա, չունի ուղղակի, այդ մարդը չունի, ասենք սոցիալական, ասենք այնպես չի, որ ասենք բարձրավարտը հազի ծերը ծերին անցնի, հիմա այս մարդը կյանքում Հայաստան չի կարելի, հենց գա բռնելու են, տանանես տեսնեն, որ ինչ 16-17 տարեկանում ծնողները 16 տարեկանում հանել են, հիմա այս մարդը մենք
պարջում ենք, որ չգա, կամ ասենք Հայաստանի օգուտը որն է, որ այս մարդը չգա մի 1000 եվրո ծախսի Հայաստանում, ասենք, կարող է այդ 1000 եվրո ծախսի, բայց 20-25 հազար դոլար չգի, եվրո չի կարող ճարի։ Ես կարծում եմ այդ մասը մի փոքր Էդվին ջան, ներեգություն, ես միկրոֆոնս փակել եի, ես բայց ներեգություն, Էդվին ջան, օրենքը մի փոքր բաց է, այդ խնդիրներ չկան։ Ինքը օրենքն է ամշակված, որ նույնիսկ եթե ձևի խնդիր կա, քաղաքացու տալիս այլընտրանքային հնարավորություններ։ Այսինքն մարդը կարա ծառայի ոչ թե 2 տարի, կարա ծառայի մի տարի, եթե ինքը քիչ գումար ունի։ Այ մի տարվա գումարը տա։ Պատկերած, կարա ծառայի մի ամիս։ Հասկացա, Արսեն ջան, երկրորդ ունի, բան ունի, ինքը ընտրություն է տալի, գնաս Հայաստան, հանգստանաս, պետք է գնաս մի տարի ծառայես։ Կամ էլ չգնաս Հայաստան, դա ի՞նչ է ծառայությունը։ Էդվին ջան, այդտեղ մի ռիսկ էլ կա։ Սախար չես էս չի, այս մի ուրիշը ռիսկ էլ կա, որը որ կառավարություն այդ որոշումով, ազգային ժողովի որոշումով վերացրել է, որն է։ Գոյություն ունի վաղեմության ժամկետ։ Երբ որ 27 տարեկան լրանում է քաղաքացուն, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պարտադիր ծառայությունը օրենքով սահմանված կարգով մինչև 27 տարեկանն է, 27 տարեկանից հետո, երբ որ քաղաքացին հետախուզման մեջ է քրեական գործը հարուցված, գոյություն ունի վաղեմություն քրեական գործի։ Այսինքն ինքը իրավական գործընթաց է։ Վաղեմության ժամկետը լրանալուց հետո օրենքի ուժով քրեական գործը կարճվում է, տվյալ քաղաքացին անխոչնդոտ առանց խնդրի օրենքի ուժով բանը կարճում քրեական գործը։ Անխոչնդոտ ինքը վերադառնում է Հայաստան, թե եւ թե մոտ, նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը բարձր պաշտոններ ստանձ։ Հասկացանք, չէ՞ իրար։ Իսկ այդ օրենքով նման հնարավորություն է Հայաստանի Հանրապետության իշխանությունը կանխել է, հա, այդ հնարավորությունը։ Այսինքն ինքը օրենքը էլ է ասում, եղբայր, քրեական գործ, всё, չես ծառայ, մենք քեզ առաջարկում ենք տարբերակներ քո ամբողջ կյանքում։ Այսինքն այդ ռիսկն էլ է վերացել, այլ այդ վաղեմության հաստատան։ Ես իմ ծանոթին, ինքը 32 տարեկան է, կարող եմ հիմա ասեմ, հելի գնա Հայաստան, քեզ ոչ մեկ ոչ մի բան չի ասի, չի ասի։ Հա, օրենքը չեմ անում, ուժ ստացել է թե չէ, նախագահ ստորագրել է թե չէ, մտել է ուժի մեջ թե չէ, բայց երբ որ արդեն օրենքը կիրառվեց, այդ պահից տվյալ, չէ, ինքը որ եկավ Հայաստանի Հանրապետություն, նախառաջ ինքը հետախուզման մեջ է, եթե իրավաբանության ժամկետը չլրացել, գործը չի կարշվել քրեական, անմիջապես իրան ձերբակալելու են Զվարթնոց օդանավակայանում կամ որ ցամաքային ճանապարհի, որովհետև այսինքն Հայաստանի մուտք ձերբակալելու են, իրան տեղափոխելու են քնչական կոմիտե, քնչական կոմիտեյում ներկայացնելու են, պարտավոր են ներկայացնել նաև իրազեկին քաղաքացին, որովհետև քաղաքացին կարա չիմանա։ Մարդը ապրում է Արգենտինայում, Հայաստանի օրենքներից մանրամասն տեղեկացված չի, առաջարկություններ անեն, նոր հետո քաղաքացին որոշի ինքը։ Ինչ է ինքը ուզում։ X ժամանակ ծառայում է, գումար այդքան ամուծում, թե ամբողջովին ծառայում է, գումար չի մուծում, թե ամբողջովին մուծում է, ընդհանրապես չի ծառայում։ Այսինքն չի ծառայում, ոչ մի բան չի մուծում։ Դա պիտի լինի, կարծում եմ, իմ կարծիքով ստանդարտ այն մարդկանց համար, ովքեր երկար տարիներ արդեն Հայաստանում չեն, բացի նրանից ծնողների որոշմամբ դուրս են եկել Հայաստանից, երրորդն էլ Հայաստանի ոչ մի շահերին չի, որ մարդիկ ինչ-ինչ պատճառներով չգան Հայաստան, ու տենց են, ասենք 50 տարի մեկը մնաց ստեղ ապրեց, Հայաստան ոչ չդրեց։ Այդ Հայաստանի ոչ հաղորդ տալի կամ կրվող տղեկին։ Ասենք միտքս հասկանում ես, չէ՞ Արսեն ջան, ես դեմ չեմ, որ ամեն ինչ անեն, որ մարդիկ կամ ծառայեն, կամ բայց 18 թվականից հետո, դրանից առաջ Հայաստանից փախնողներին ես ոչ մեկին չեմ մեղադրում։ Ու դրանից հետո էլ չեմ մեղադրում, բայց մանավանդ այդ ժամանակ փաստում։ Որովհետև մարդիկ, ես կոնկրետ ընկերներ ունեմ, էլիս դեռ խոսում են, ծնողները բացատրում են, ասում են՝ «Բերի փիճը, իմ երեխային ես փրկել»։ Ասենք Սերժիկի բանակում իմ երեխային տային, ոնց որ 50-50 բինգո անես, երեխը սախտի դա, կամ ասենք ինվալիդ։ Կարծում եմ, որ օրենքը կարող է պատահի այդ ծախաբերությունը, ինչ որ հարցով դուրներս չգա, բայց որպեսի հետագայում կանխենք, էլի այդ նույն դուրս բերել է իրանց երեխային։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Այդ մոտ բանը, որը բանը,
Poate i-ar cascana, vor întări chislava ce vor, hence ima, gândim în bană. Ha, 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 ma zăi. Asta ți gumar, e de caro, vesta, ce tu ești? Asta ma aveli, neli, araza. Asta ți-a nici și mes telegrame am mergeat, un mata va mereți, ne mane la set. Here sa sma, care sa sma de hitsun hazar, toli haru hazar, dolar ca așa, ca tăbe în zi, iercăriți, hanele, bai, inci, că n-am mufta mere, dar na, se ți hăpar, hăpar, America, se ți hăpar, mai e, ihar, e tășink, radar, e țink, meș, chatul meu, te lab, ha, ha, ne va sta fiind bai. Ai nemai gire, uite, ne recam, helu, hamar, ai o pet casa. Vor pe siren casca, na, vor târne, iercăriți, că n-am. Ira cam besam, mutele, cam el, mie, nu e nici țara lui. În acel moment, am spus, ai tabelat TV, nu e lucru pe care am văzut în Hayastan. Ies gât ne vor aia. Pe calinez hăstuțiune, un țara pe ten, măcar dacă vor, gale se nahci cu zelu, harțe în talis, și țara aia, ți-a zărit ca în hoschi. Ai măcar dacă păti head bereg. Ciogir? Ai, vor aseți, Merijan, mi bane la sem, șutov, harțele nu e boște, zel tahan țara aia, harțele zel ahci, că țara aia, zel te boci. Arăt, măcar. Când e recuita sa, arachin, kim, zimvore, ima pasta paimana grain, este cadrele, te cadrele, da, meț, zerberuma. In, deci, bahtuțum, mut, matam, materi, ofkeras, menche, ahcica, chica, rața, raiba, ieșat, uraf, morkin, armatere, nu impes, în arabuluțum, că stana, boște, parta de la, în arabuluțum, că nu e te sacana, țara, în haina, că cam banachin, e haia stane. Etorecă vera vergum avartui geam bolor, haia asta ni-a înrapetit în ca caținerii. Idem parta volem țara, e. Da, marcați. Ha. În pesfor, e te gan ca cațiuți un stan, ni-a ca așvarbelui. Ha, ortocosul, virem pe ca așvarbel. Esele pes. Edwin geam dușeam în acum nesarazate? Yes, dur se îngale, se închine geam. S-a văzut Hostațele romane, masnațe, mirau, ieterim, e sima că te va pofe miramot, mi poker heto, mi hingropeț, zez, sanca numem bari, ierecoș, nu raga lui Merijan, ieteri hamar, arsen, ce anura, hei, chestie snel, mogea un rac pe un capi meci, e carțumem jur, șat, urah, că line, iete, smerte, sacheta, avut așa, mi poker, hajah, teri, unena. Cam asmec, hajah, că ne-i cu avali șate, Ce e că portăm găvele hați așa. Iar ei șapat regimul, amen șapat doamne mi-am cam. Doamne mi-am cam. Mă cânt cu pana șad banel, iesi că să hascan mă hensi eteri jamana, că mă lasma îngenu mai le dus să varu mai de urican. Șnura cale. Hargam. Vari gishe. Șnura cale. Este un adevăr. Merijan, ies cartă mă voi te bava cani jamana ca, jamu kesa vor mengi eteri mai. Ես առաջարկում եմ մենք էլ ավարտենք, շարաշահենք մեր հետևորդների, մեր համբերությունը, մեր ընկերների, հաջորդ անգամ կլինենք ուղիղ եթերում, ու այդ մասին կխոսենք, քաղաքականության մասին, եթե կուզես վաղը. Օքեյ, ես վաղը մի հատ դեպք կա. Vara pasterie, spasum, hens, stața, că mă tem, iat cartieter, ierecoia, iesu tu, noriți că mă tem. Ha, ierecoia, carang, vara ce mi-u sorvanic am zbahvat, vara nici ce am zbahvat, popucțiul ăla trebuie unețe, înc vara carang, ieteramen, ierecoia, artakin, concret, artakin, ca canicam virabirial, vor te bava canin activ, ուշադ արագ գործողություններ է տեղի ունենում մեր տարածաշրջանում ու ես ամեն ինչը տեսնում եմ որ ազդեցություն ունի Հայաստանի վրա ու ցանկացած ռազմաքաղաքական տեսական աճը ես առաջարկում եմ հիմա մի հատ մտնենք մեր Telegram-յան chat ու այնտեղ այս մասին խոսենք այնտեղ էլ ժողովուրդը շատ կարոտելա արդեն ջղենանում են, բարկանում են մեր վրա։ Օքեյ, Մերի ջան, խնդիր չկա։ Մագեն գնանք այնտեղ եղբայր մեր պարտականությունը կատարենք, ժողովուրդ ջան, բոլորիդ ջերմ գրկում եմ, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ
Drec, taratec, maxima, tovajor, tărăsi, mer cartică, mer tesachetă, sirumențez, bari, ghișer. Bari, ghișer, bolorit.